Մարո ջան, այս աբրանքը որ ես վերել եմ, չէ՞, հենա մեր մոտ յարմարքում 3 անգամ թանկ են ծախում, նայ, նա ինչ ա, կտոնայի է, տոնայի է, նայ, հելա մի ռոպե, մի ռոպե, մի ռոպե, Վանիկ ջան, մեզ շուր արի, էլի Վանիկ ջան, Վանիկ մեզ շուր արի այ մարդի էլ, նայ է, տո կայն է, տո նայի ինչ աբրանքա, իսկական քուբերով, հա, հելա ջան, այս նոյի թվի շորեր են, հիմա ո՞վ ասես բան հակնում. Այ մարո, ոնց է լերևում ա, որ մոդայից 100 տարի հետ ես ընգել, այ մարդ։ Իհա, գիտես ֆերմա աբրանքա, է ֆերմայա, նայի, հեսա կես ծույստամ, հեսա, նայի կարթա, վեր նաչի, հես մեկը, վեր կարդոն, ահա, հես մեկը կազյոլ, չէ, կազյոլ, չէ, ուրա է, կենզոլ, կենզոլ, ընտիր աբրանքա, ֆերմայա սախ։ Չէ փայլակ, իմ ճաշակովսն է բան չկա, մի գուծ է Վանիկը թորնայի իրան մի բան համանի։ Վանիկի համար ես նախորոք մտացել եմ, այսա Վանիկ ճան, նայ աղպեր ճան, բարով մաշես Վանիկ ճան, ընտիր աբրանքա վեկալ։ Այմար, հելա դու միս պասի ես աբրանքը համանեմ, վեկալ եմ, հետ ու կասես բարով մաշես։ Հելա հակի Վանիկ ճան, հակի հելա։ Հայլակ, բայցս բայգեր ոնց որ վրես փոքրա, գիտես գլուխս չի մտնի, չէ։ Այմար, գլուխը տա մեծ, այմար, սրա գլուխի խիսես մեծացավ մի տարվա մեջ, այմար, ուտո դատում էլի գլուխը մարդուլ, բայց կու գլուխն էլ է մեծացե, ասեմ, հա, ես ձենձենի եք տվե մարդուլ, կնիկ։ Ոնց է մեծացելա։ Ես Սարոշկեն հանի վրից էլ տրել, հանի, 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 շուշուտ Վանիկ ջան, շուշուտ աղբեր ջան, ընտիր աբրանքա Վանիկ ախր, ասես որ դու զգաս փողոշ, չէ, այդ տարիքի մարդը ջահելները քեզ կնախանձեն, հլա բետանակ Վանիկ ջան, Լավ, Վանիկ ջան, բարո մաշես։ Փայլակ, սրա ինչն ա լավ, զորը ուզում ես սահացնես վրե, չես տեսնում որ փոքր ա, հանի այ մարդ, հանի։ Այ մարդ, ապերի էլի տո, ինչ անճաշակ մարդիկ եք դուք, սախ Եվրոպան, Եվրոպայի սահմաններից դուրս, սախ ես նեղ մայք եք հնակնում, որ իրաց բարեմաստությունները Երևա, էլի։ Ապերի ջան, մի նեղացի, բայց ես մայքեն իսկականից վրես փոքր ա, ապեր, հանում եմ, չեմ ակնի։ Դե կարաս հանի։ Այ կնիկ, նա տոքվես մայքեն հանեմ նստել ես տնաշին իրը։ Դու ինչ եք անեմ, ամար, լոչում եք, ամար, իրը։ Դու ինչ անեմ, պայլակ, ոնց անեմ գխեց։ Նա մի որ լոչեց իր աբրանքը ես, հետո ես ոնց եմ սաղասել ուրիշի վրա, հը։ Հրսի պայլակ, ինչ ա։ Համի ես մայքեն ոնց որ հացրել ես գլխից, վզիս, նույն ձեմ էլ հանի, հետո չաս ես աբրանքս պճացրել ես։ Ախր, այ Վանիկ ջան, այդ եկքը դդում գլխից վրից ոնց անեմ այդ մայքեն, ամար, դու չի գա։ Չհասկացա, պայլակ, ուրեմ ես քրչի պատճառով մարդուս գլուխը օպերացիան է փոքրացնել, թե ինչ ես մայքեն վրից դուրս գա։ Այմար, ես չգիտեմ, ես իմ փողի տեղն եմ, փողը ստվեք թողեք եթամ, ուզում եք ապերացիա արեք, ուզում եք գլուխը կտրեք, ուզում եք գցեք զիբիլի, ինչ ուզում եք արեք։ Տոտե հերիք եղավ, բոլ եղավ, հեկյապն էլ պատմեց այ մարդ, այ կնիկ, գնայ մկրատը պես ես մայքեն կտրեմ, հալեմ արդեն վիզս կեղտը մարջանքանում է։ Համպերիտ ես բան չանեք, կպրդեմ կզանգեն միլիցայություն, կասեմ որ դու իմ աբրակը միտումնավոր ուզում ես պճասնես։ Վայ պայլակ, պայլակ, ամոտ քեզ, բա դու գետիրի չես մտնում, ես աղտաղ աբրակների բել ես գրահուսայիմ գյուսը ուզում ես սաղասնես հարվանենիտ վրա։ Այ Մարո ջան, այ հորդ աստծու ղուրբանել եմ, ախր դու ինչ ես հարևանություն առևտրի հետ խառնում, դրանք տարբեր հասկացողություններ են։ Մարո գնա սրա փողը բեր։ Դու իմ մեջ խնքն ասա, թե սրան ինչի ներս թողեցի, ասա ինչ կա պիտի տամ։ Դե գիտես ինչ Մարո ջան, ընդհանրապես ես մայքեքը ծախում եմ 50 դոլար, բայց որպես հարևանասեր մարդ, հարևանապաշտ մարդ, ձեզ 40-ով կտամ Մարո ջան։ Փայլա, շատ հանգասիր, չարժ ես քրչը, մի քիչ շատ ու գինա։ Այդ արդեն ձեր պրոբլեմն է, ես փողի տերն եմ, ախպեր ջան, փողը տվեք, ուզում եք ճղեք, ուզում եք գցեք զիբիլը, ինչ ուզում եք արեք իմ աբրանքը։ Այ կնի գնա սրա փողը բեր, մերը արդեն չեմ դիմանում։ Գնա, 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 գնա։ Լավ, լավ, որովը շատ լավ, շատ լավ նստում ա։ Վերցրու, անամուտ մարդ։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ Մարո ջան, ոնց որ ասում եմ բարով վայել ես։ Դե լավ փայլակ տղա, դու հլը իմ ձեռը կանգնես, չէ, այ կնի գնա այդ մկրատը բեր կտրի ես այդտեր շորը մեր արդը։ Մարո ջան, մի քիչ վազելին բեր քսի մարդուտ վզին ու գլխին, կարող եմ մայքեն դուրս գա։ Ոյ, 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 այ կնի սրան որդուց ես բերել։
Հելստենայի այլ մարդ։ Հելստենայի ես կու հերն եմ ունից է։ Հալո, նանաճան, դու ես? Հա, ապրես նանաճան, ապրես ծավտ տանեմ, համուզեցին տարար, հա? Եղավ նանաճան, ծավտ տանեմ, ուրեմը ամեն ինչ անում ենք աստ մեր պլանի, եղավ? Հավզիճան, դելը, առաջան։ Մա, բա եմ եկ ասուտում, սողոս մերան։ Համխի չես պատասխանում։ Մամ սպաս ես սարկում է, հետքան խարում ես։ Մամ! Ինչ հակնի աս։ Այկ էլի կեսի չսանում, ենքը խարացիր դարավ խաշ։ Այ, հայլի, ճիշտ ես ասում։ Եհ, մտքերով է ինգած, չնկատեցիք ներսում։ Ես մի ձև ես, բան, այղ է, ման։ Ինչ պտի լինի, կոխելքի բանը չի։ Հելա, լիս դիտ սողաս մերա, լիս ացուտ են։ Դու լծրու, կեր, գլուխը ծամա, ես գնում եմ ինգիչ պարկեմ։ Հա, աղը չեմ արել, աղկը լսնես մի քիչ մեջ է, հետո կլսնես կուտես։ Եդ մի քիչ ինչ կանամ հա։ Դե մի քիչ էլի այդ ինյած, ուվիս ինչ անհասկացող տղա ես ուտի։ Ցանում էր, ասես գնամ պարկը մի քիչ հանգստանամ, ասես ճաշը դուք լցրեք գերեք։ Է դու արի, չէ որ գլուխը ցավես նախքը։ Չէ, չէ, չէ։ Լավ, ես այսի տանեմ լոգարա, գալու եմ քեզ օգնեմ, սեղան դնենք իրար այդ հաց ուտենք։ Հա, հա։ Ասում եմ հա։ Հա, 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 ուտենք։ Հա, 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 ուտենք, հա։ Ես գիժ այս ակոտը։ Ուտես, բաց ես ուտի, որ կարացար ուտես։ Ասը գիտես ինչ սուպա, կուրիք գիտես ինչ համովա պատրաստում, մեծ մամեի բաղադրատոմսովա։ Ես հերջ ես ուտով, կնյազ։ Կերջան, ես ես ճաշը չեմ սիրում, դուրս չի գալիս։ Որ չես սիրում, հեր ես հետքան լցրել, այլ ակոտ։ Ես իմ, ես լցրեց, ես պանիր կուտեմ, կերջան, պանիր կուտեմ։ Բա, հայտրաբայ, ես տեսակ, սուպը մարդ չուտի, Ին, կեր, կեր, կեր ճան, կեր ինչ են, առա խիկ էր, առաջի գտաղիս չոգեց իր խիկ էր, ինչավ, մի լոպ է սպասի գտամ ջուբ է, մի լոպ է կեր, մի լոպ է ուղի, կեր, մի լոպ է, Kek, mi lobe, uvi kani, kek, kek, kek. Kara ince bak ki, kara oldu, koy bera. Aha! Boş ver, ma, boş ver, şey var. Ara be, de lobe, ara, hey, kes, sakka, çıkar, esik, gel, gel. Ara, hey, gel, gel, gel.
ձեր են հանում, հա? Ինչ ուղղանամ, հաց եմ ուտում։ Այդ հոր նորմալ չես, ով ատեսել, որ պանիրը հացի նման կծեն ու ուտել։ Ես եմ նամձ եմ։ Ես եմ ուտում։ Արդեն, ի՞նչ են, հրաշտանցի չլսեցիք, հրաշտանցի։ Ոտոր մրցել եմ, մամ։ Կնյաս, համով էր ճաշը։ Վայ, շատ, մամ ջան, շատ, վայ, ընտիր ճաշեր է։ Բան չի չեք կերել, երկուսի տացեն են է։ Չէ, մամ, եսի դավակտիր է, ես իմ երկրորդ է, ես էլ կերու հինգերոր կապսեն է։ Իմ կապսը կերել է, Արմին։ Կերել, խշրել է։ Բա ես ուր է, Արմին, ինչ-որ չեմ տեսնում։ Կերին հաց կերավ, ասես իշնեմ մի քիչ ներկե մանգա, որ մարսեմ, հա, մարսեմ։ Ես չեմ նա։ Հեշ, մամ, մամ կանգի տեղը չշարժես, մամ, համ կանգի տեղը չշարժես։ Ինչի՞ չես թողում գնա, թող մի ատել։ Չէ, մամ, դրա տեսեմ ինչ անում։ Չէ, մամ, մի գնա, մամ, մի գնա, մամ, մի գնա։ Լավ, էլ այդ ինչ Մամ, որ գնաս, չէ, որ գնաս, կարող սիրտը թխարի, մամ, մի գնա։ Ինչ հետ ինչ անդեղ, որ սիրտը պետք է խառնի։ Պիտի տեսնեմ էդ ինչ։ Մամ, ի՞նչ ուզում ասա, ի՞նչ ուզում ասա, բայց այնտեղ սատկած կռիսկա։ Սատկած կռիսկա։ Հա, սատկած կռիսկա, ի՞նչ գործ ունի մեր տան։ Այ ես ի՞նչ իմանա կարող ասի բիլի տրուբով եկելա, թե ու սատկելա։ Թե թող։ Մամ, մամ, մի գնա։ Մամ, գսես դես։ Անյաս։ Հա։ Ես հասած կռիսա։ Ճիշտ է որ ասեմ, մամ, ախպե այդ մի քիչ կռիսա, մամ։ Ես ի՞նչ եմ արել ախպերս, հա, գնա։ Ես ոչինչ չեմ արել, մամ։ Ոչինչ չեմ արել։ Պրոստե ես քո սակա ճաշի կերավ ու վատացավ այսպես։ Ինչ ճաշը։ Հա։ Ինչի՞ ինչ է եղել իմ սակա ճաշին։ Հա, ես ի՞նչ եմ արել, այլ։ Սուս։ Ինչ է եղել, որ դու կտրվելա։ Մարդ, ես ի՞նչ եմ անում, այ, ասում եմ, այդ ճաշի կերավ վատացավ, էլ։ Հանա տեսնեմ, տեսնեմ ինչ է։ Մամ, մի քորցի, մամ։ Ինչ մի քորցի, սուս արած, սուս։ Ես էս ի՞նչ ես արել ախպորս, հա։ Չգիտեմ, հեսա գալիս։ Ինչ է դառնալու։ Այդ քնյաս։ Արի տեսնենք ինչ են կարող որ ձենդ բացվի լոզը։ Ախ, ինչ է արել այդ ճաշինը։ Մարդես աղջիկը ինչի չի զանգում, այ մարդ։ Չլնի իսկականից սեր են կապել իրար վրա, հա։ Չէ, կասեվան ես ինչ սիրեկան, անպաշարի մեկնը։ Չէ, որ հանգարց գործներս պրավալ գնած ես կքաշվեմ, համանթարամի աչքից կնգնեմ, համ էլ գործից դուրս կթռնեմ։ Ինչ անեմ, լավ, կայնի ես զանգեմ, հերն էլ անիծած, երկու կոպեկ էլ թողեցա, լավ։ Շեֆ ջան, հեռախոսը մի հատ պատասխանում գամ, հա։ Եղավ, Նանա ջան։ Ալո։ Դո ի՞նչ ալո, այ աղջի։ Ինչ ալո։ Այդ քնած եք, թե ուրիշ բաներ եք զբաղված։ Մերը սպասելով կու զանգին։ Նորություն չկա, դրա համար էլ չեմ զանգում։ Ո՞ս է նորություն չկա։ Օբյեկտի վիճակը ո՞նց է։ Օբյեկտ նովա։ Ո՞ս է։ Այ աղջի, օբյեկտը Գարսեվանն է, ո՞վ է։ Հա, հասկացա։ Շատ վատ է օբյեկտի վիճակը։ Այս Գարսեվանը ոչ մի ձևի կուտը չի ուտում։ Չի ստացվում էլ այդ մարդու պրովոկացիայի ենթարկել։ Ինչ թույլատրելու, անթույլատրելի միջոցների ասած, որ դիմել է։ Լսի, ստացվի, չստացվի, այդ գործը պետք է գլուխ վերես, հասկանում ես թե չէ, այ աղջի ջան։ Ինչպես գլուխ բերեմ ձեզ, փայլակ։ Այս Գարսեվանը շատ պինդ ընկույզ է երևում, ոչ մի ձև չեմ կարողանում։ Լսի, պինդ ընկույզ չկա, է, վատ ընկույզ ջարդող կա, հասկանում ես թե չէ։ Ու քանի որ ուտենց է դասավորվում, ուրեմն մենք պետք է անցնենք մեր պլանի երկրորդ տարբերակին, հասկանում ես։ Չգիտեմ ձեզ, փայլակ, արժի որ։ Նանար ջան, արժենա, չարժենա, հիմի իմ ճակատագիրը քու ձեռքերի մեջ է, հասկացի։ Անպայման պետք է անես այդ գործը, խղճի խայթ բայթը դիր մի կող։ Քու սև գործը անելուց հետո կզանգես ինձ, տեղյակ կպայես, եղավ թե չէ, Նանար։ Լավ, ձեզ, փայլակ, կանեմ, եթե ուրիշ ելք չկա։ Դե, Նանար ջան, շնորհակալություն հյուրասիրության համար, ամեն շատ գեղեցիկ էր, ամեն ինչ շատ համեղ էր, ցավոք սրտի ես պետք է գնամ։ Դու չես կարա հիմա գնաս, շեֆ ջան։ Ինչ է եղել, Նանար, ինչու ես ձեռքս այդպես պին բռնել ու չես թողնում, որ ես գնամ։ Շեֆ ջան, նստեցինք, հյուրասիրվեցինք, բայց մի հատ քեզ սուրճ էլ չհյուրասիրեցի, մի հատ սուրճ դնեմ, նոր գնաս, հա։ Վայ, Նանար ջան,
Բուրունավետ, համեղ սուրճից ես երբեք չեմ հրաժարվում։ Հա, շեֆ։ Սուրճ եմ խմեմ, նոր գնամ։ Հա։ Պատրաստա շեֆ ջան։ Թույլ դուր օգնեմ քեզ։ Չէ, կարիք չկա, ես ինքս շեֆ ջան։ Ահա։ Անուշ լինի շեֆ ջան։ Շնորհակալություն։ Վայ, վայ, ինչ դու սուրճ պատրաստել կարողանում ես։ Շնորհակալություն։ Ես քո սուրճը համով, համ էլ բուրմուկով։ Շնորհակալություն շեֆ ջան։ Հայ նանար ջան։ Նանա։ Նանար։ Ինչ հա շեֆ ջան։ Շեֆ։ Շեֆ ջան։ Քնել ես։ Ալո, ձեզ փայլակ։ Շեֆը պատրաստ է, կարակ գակ։ Ինձ մի հատ վերսուր քո հիմարությունների։ Իա։ Ո՞տեղ բան են անում այդտեղ։ Ձեն ընդհանրապես կտրվել ու չկարողանալ խոսել։ Ոայ, ուրամ ես այդպես բախտ։ Շատ վերջ ու կատակներիդ կնյաս։ Փոխանակ ներողություն խնդրես, բերանդ ես բացել, ավանակ։ Բայց ես ինչ եմ արել, մի հատ ներողություն խնդրեմ։ Ո՞նց է ինչ ես արել։ Ամբողջ աղի պաշկին շուռ ես վեր ճաշի մեջ լարում ես թե ինչ ես արել։ Ամիր ջան, ես մեր առջի մեջ այդ հատը պաշկին դուլ եմ բացել, լցավ սա ճաշի մեջ։ Այն ու բաշը սուս մնա։ Է դու սուս մնա լկտի լակոտ։ Իա, պատու հասես դարել մեր գլխին։ Էս վերջից ինչ անում ես, թարս է ստացվում։ Ամենուր մի օրին ես բերում գլխներից։ Քեզ երևի պետք է բժշկի մոտ տանել։ Քո գլխի հետ ինչ որ մի բան կատարվում է։ Դա ախոր է դա բժշկի մոտ։ Իմ հետ ամեն ինչ նորմալ է։ Ուֆ։ Ահա։ Որ ասում եմ գլխի հետ ինչ որ բան են չի, կանգնած այդտեղ անգնում ես։ Դու խնդա, խնդա, դես հեսա քո գլխին ինչ եմ խաղալ ես։ Լսի քնյաս, եթե հանկարծ էլի աղբուրս գլխից է տույի բերեցիր, իմացի ձերքիցը չես պիտնի, ասկացար։ Ինչ արա։ Հա, հայլակ։ Անտարան ջան, շուտ հակտեվի գնանք, քանի այդ աղումիկները չեմ բաժանվել։ Ուրեմն ճիշտ է այդ ամենը, հայլակ։ Վայ, վայ անթարան ջան, ո՞ւ կատակ չեմ անում, այ ցավը տանեմ։ Ո՞ւմ ես սպասում անթարան։ Հակտեվի գնա, քանի այդ սիրալները չեմ բաժանվել։ Հա, հիմա կհակնվեմ։ Բակի անթարան ջան, միրոպե, միրոպե, միրոպե։ Ամոթ չլի հարցնել ես ուրեք հետո բայլակ ջան։ Ասեմ անթարան ջան, ու են գնում։ Հա, ասա։ Ասա թող իմանա թե ինչ անբարոյական մարդ է իր հերը։ Քնյա ջան, հələ մի ամեն սուս մելա դու բավշե մի խառնելի։ Բայլակ ջան, աջան, մաման էսի չեր ասում դու բավշե կուրսեց։ Դու ես ոչ մեն կուրսի եմ, հեսա մամայի տանելու եմ կանգնացնեմ այդ անբարոյական հորդ գլխին։ Հələ հոպ հոպ հանգիս, հանգիս։ Անբարոյականը դու ես, հետ ի՞նչ ձևես խոսում։ Իմ հերը անբարոյական չի, հետ ի՞նչ սաղ աշխարհը գիտի։ Անբարոյական չի կնյաշ ջան։ Չէ, բա որ անբարոյական չի, բա այդ տարիքի մարդ առանց հասարակության կարծիքը հաշվի առնելու, առանց մեր կարծիքը հաշվի առնելու, կգնա իր քարտուղարու հետ սիլիբիլի կանի։ Դրան ի՞նչ ասեմ, ասեմ
կարսեմ ամ բարեկուտ, կերի ճան։ Արա խի ես ծիծամուն, խի ես բերանդ բաց է։ Ես կերուզ են են չի ակադրվել։ Շատ խոսալուծա, ձենտ կդրի։ Հայլակ ձյա։ Աջա։ Համի դու նատորի մամայի հետ պետք այդը սորոս բրնասնես, հա։ Հա, հենց եմ պիտի մորը տանեմ ու հորդ բոլորի աչքի առաջ մեր կասնեմ, հասկացա՞ր։ Բայց խի այդ ցավը տանեմ, իմ հերը քեզ ինչ արել։ Ինչ արել կնյած։ Չգիտես ինչ արել։ Դու ես ամբողջ չենքի բնակչությունը լարել է իմ դեմ, որից գործից ազատի։ Ինքն էլ է ջայլ քարտուղարով է սիլիբիլի արի։ Հասկացա՞ր թե ինչ այա։ Արա լավ արում, կարմա արումա, քույնիշ գործնա։ Դու հես լավ էլ իմ գործնա։ Հերիք եղավ քո հերը իրան աննեղ հրեշտակի տեղ դնի, հասկացա՞ր։ Որը, բայց դու ինչ կարիսն ես հորը սարը։ Կանյաս դու էլ հորդ նման էգոիստ լագոդ ես։ Բայց խեշ կնոջ մասին, իմ քրոջս մասին, ով պտի մտածի։ Ձեր սաղ ընտանիքից ոչ մեկ չի մտածում, ես պտի մտածեմ։ Արա քո ինչ գործն է, խի ես բաբշի գիտդ խոտում ուրիշի գործերի մեջ, հա։ Յա։ Դու ցեր հետ կտրի մի հատ կնյաս ու չպաշտպանես հորդ։ Դու էլ հորդ կտոնես անամոտ, էլ չխոսես։ Դու է հավատում ես այս սուտասանին, այմար տեսի ուզմա հողոս գլխի սարքի։ Իմա կգնամ ու կտեսնենք թե ով ա սուտասանը, հերը թե փայլակը։ Ես լրիվ քոյոտ համամիտ եմ, անդարամ չա, լրիվ։ Արա դու վաբշե մի խալոյի մեր խոսակ ճանը, սուս ձեն ճանես ծպնը չլեսեմ, մտին ես կրոջըդ մոտ ու իրան համզի որ սրան չավատա, դավա շուտ ու ձենը չլեսեմ, Ախր կնյաշա, բալիկ ճա, դու ինձ իզուր ես նեղանում։ Հերդ վատ ճանապարի, սխալ ճանապարի վրա է կանգնած։ Ու ես ասում եմ, հորը ճիշտ ճանապարի վրա կանգնացնեմ, այ բալա ջան։ Սաշկիս արդեն տերտերի ալիքներ ես վարում։ Ինչ քարոզն ես կարդում դրսից։ Մե պապիրոս թիմը բրծանով։ Պապիրոս չկա։ Չկա։ Հալեք ջան։ Աջա։ Տունը լավ ճաշ կա, գուտես։ Ճաշ։ Վայ, այնես մի հատ ճաշ, հա մամանա սարքին, մենք հենց նոր գիրա, այնես հաղուա մատնի դետ գուտես։ Այ կայ ջան, բանու չգիտես ու ես Զարի ուտելի ջամար խելքս է թվա, բայց չեմ ուտի։ Արա, ես կծավա տանեմ, նստի ես։ Նա դրած ճաշ ուտենք, որ մամայի հետ։ Սարքին իմ ձեռը, դավա, դավա, Դու հաստատ գնացիր, Քրիս։ Ես այս ճաշը կուտես, տենամ ոց ես հետալու, եթե իհարկե սահմնացիր։ Բալի ախորժակ անոշակա։ Ես չհասկացա, կնյաշ ջան։ Ահա, զակուսկի է, մի շշարախ բան։ Չկա, չկա, մենակ ճաշն է, մենակ ճաշն է։ Մենակ ճաշն է, մենակ ճաշը կուտենք, ոչինչ, վնաս չունի։ Լավնա։ Ես ինչ անում ճաշա։ Ուխայ կնյաշ ջան, ես ինչ համով էր։ Հավանեց իր փայլակցը։ Հա, շատ լավն է կնյաշ ջան, մի ամանել էր, մի ամանել կուտեին։ Որը դե չիշտ են ասում էր, որ շանը սատկել չկա։ Այդ ընչի էդ ասացվածքը մեջ բերեց իր, հան կնյաշ ջան։ Հայլակ ձյա, քո ստամուկսը չու մնից, հա։ Գնացինք փայլակ։ Մաշ, մի հատ լավ մտածի ինչ ես անում նորարա, մամ։ Ես լավ եմ մտածել, կնյաս։
թողեր այդ ժամանակին, մտածեմ, որ նման քանի չդիմեր։ Ես լրիվ ամիտեմ Անթարանիս հետ։ Արի Անթարան ջան, դո սուս մնա էլի դու էլ այմար։ Հերես մաշկիս խապ։ Զայնը սպասվեց։ Ատրես պայլակ ջան, դեգի գնա հացինացի գուշ։ Արի Անթարան ջան, քուրս։ Արի քուրիկ ջան։ Հավելա վիսի չանվալ է դրա, որս գլուխ կտեն։ Գոլում եած զգուշասն թրնի։ Հատ է վերկան հերախոսը վեր։ Չէ սաղնդա հերախոսը վերկան։ Այս Անթարան, մենք միած սխալ բան արեցինք։ Իս սխալ բան է կարել պայլակ։ Բան մեկենա չկա, որ գնանք, ինչով են գնալ։ Բայ։ Բայ որ մեկենա չկա։ Մեկենա չկա է տղա։ Հեսա միա տաքսի կկանչենք կգնանք։ Անթարան ջան, մինչև տաքսին կանչենք, մինչև տաքսին գա, մինչև գնանք հասնենք բանը բանից կանցնի արդեն։ Եվ այն չան է։ Գնանք կնյազին բերենք, թո քշի գնանք։ Հա, կնյազը մեր չի տանի։ Ես հրա բնավորությունը գիտեմ։ Նա չի ուզենա, որ իրա հորը բռնացնենք։ Ո՞ իրա տանելու չի։ Զորոն կբերենք, թո տանի։ Բայ չան է։ Քերի ջան, արի ինձ օգնի կնյասին վերել ինչ ասեմ։ Սպասի գալիս են Անթարան ջան։ Լավ չգնա։ Տիա, դուք այդ քան շուտ եկաք, հա? Կնյաս, մաշինի բանիկները վեկան արինգի առաջ շուտ արա։ Հետ ունենք հետո որ։ Ուրեմն չգիտես, հա ուր եկես։ Եթե մենք ամբարով եկան, որը դեպքի վայրում բռնցնենք։ Այո, դես էլ հավեսը չունեմ, ես չեմ ուզում այդ քո երտական պրոյեկտին մասնակցել, ես չեմ ուզում։ Կնյաս, քեզի լավով ասում եմ, բանալիները վերցրու իջի ներքև։ Ձենը բացվել է քե։ Ա, փայլակս բացեց։ Շուտ արա։ Ես էլ քեզ լավով պատասխանում եմ, ես գալացող չեմ։ Դու լավով չես գալիս, հաստավինով կտա։ Արա, գող եք, արա, դու չես գալիս, չես գա։ Ես ոչ չեմ ուղղել։ Այն նա չես գալու։ Ես հաճախ ոչ չեմ։ Արա, ես չեմ։ Արսեն Քշի արա պարազիտ լագոտ, արա գործները սպրավալ ես տալ, արա ուշացանք արա։ Ոչ մի տեղ չեմ քշի։ Դու սեր համար պատասխան կտաս, կերիս օրը ցերեկով մարդ եք գողանում, տնից դուրս անեմ, հա։ Դա քշի կնյաս, հերիկաս ազրախոս ես։ Ոչ մի տեղ չեմ քշի ասի իա։ Ուզում եք սպանե, ես իմ հոր թշնամին չեմ որ տանը պաստավկա անեմ։ Անթարամ ջան, ինձից չներանաս էլի, ես Գյադուն պետի հանեմ կցեմ քացուստակ, արդեն դավադի տարեց, արա քշի արա։ Ու մեզ ուզում քացուստակ տես, արա քշի արա։ Արի մետ ինչ մաշտակ արա։ Բերան բերան։ Ես ձեն ես կտրեք բոլորոտ։ Գնյաս քշի մեկինան։ Մամ ջան, չեմ կարա։ Դես պայլակին լավ գիտես։ Սաղ ես ես արկեր, ախր դու լավ գիտես, ինձանից լավ գիտես, որ իմ հերը տես բան չի արել։ Գնյաս, լինձ լսի։ Եթե քո հերը իրոք խապում է ինձ, դավաճանում է իր քարտուղարու հետ, ապա ես այդ անպայման պիտի իմանամ։ Իսկ եթե դա ամենը հնարովի սուտ է, ավելի լավ։ Գնյար ջան, խնդրում եմ, քշի, քշի գնանք։ Մամ, այդ բանը մի արա էլի։ Գնյաս, եթե դու թեկուզ աննշան հարգում ես քո մորը, քշի մեքենա, խնդրում եմ։ Քշի այլ լակով։ Լավ։ Այլակ, աջան։ Այս շենքում այմ աղափես են շնություն անում։ Հա, հենց այս շենքում, հա։ Բա որ հարգում են։
վեցերորդ։ Եր, գնաց արա, քերի, անտարամտո, բրնեք ետա խաբար կտա գարսան։ Ակոն։ Արի, անտարամտո։ Ստեղ աշկիս, շու խրուշատ ար։ Ալը պացեն դուրը։ Չի կարեմ ուրա, ումբա դուրը պաս գիմանաս հարսեստավոլի ժամանակը չի շուտ ար։ Մոյ մամար։ Ինչ այղել աղբերջանով ես, ու խես դուրը շճանում։ Նա հանգստացի լսի կեզ ինչ եմ ասում։ Ասա, լսում եմ։ Ներսը տղամարդ կա։ Ինչ Նորից ասա, չլսեցի։ Քեզ անհասկացողի տեղ դիր ասում, ներսը տղամարդկա շեֆի դետ չես։ Ահա, քեզ մարդս է, հա, ստատ ուղարկել։ Մարդը չի ուղարկի, կարոջի լսի, քեզ ինչ եմ ասում, ժամանակ չկա։ Կարոջ չի, ով, ինչ, ոնց, երբ։ Քեզ ուրա իրականիկը գալու է, թող փասապուս են հավակի թրիս ես, դավա շուտ։ Ճիշտ ես ասում։ Արա կարողա սուտ եմ ասում, ասա գնա, հեսա գալիս է, ձեր լսում եմ, ասա թրիս դեր։ Ահա, ախպեր ջան, ապրես, մերսի, շատ շատ շատ, դեսա գնում ասում։ Ապրես, մես ախպեր ջան։ Այո, հասեց։ Ես հերեսի ծաղում ախմախ լակոն։ Հասեց իր հորս կուշ ասեց, այլ անտակ լակոն։ Ավա կարողա պետքա թողայի, որ հորս բրնասնեք, ստե ոչ բան չկա, չի է լեղի, հաստեր չունեք, պատ ու արդես տեղ չես, չէ։ Այդ զունգա խեքիտ։ Հայլա, ես դու հերեսի ծաղում կշվեցիր, այդ մարդ։ Այ գերի ջան, չեմ կշվե, ես ախմախ գյադեն, գնաց է ուրիշի տուլա մտել։ Սա ես ես դու նրինա։ Ստոպ այ հարիվրե ես եմ, ա։ Ես գործիտ պրավալ գնա չիրես ոնց արտանց։ Գնա, գնա։ Բարեց էր։ Ես են տղեն այլ լով ենց էլ տղեն ապրես։ Բայ մերսի աղբեր ճան, որ ուզ գուշացրցիր, պրկեցիր ինձ է, պրկեցիր։ Աչող։ Ես եմ բանալի, գերի ճանսա բաց եմ մտնենք։ Ես բանալի որտեղ ես քեզ։ Բայց ես թագու նանարից թագու վերցրել էի, դուպլիկատ էի արել, որ գայինք սրանց տեղում բռնացնեին։ Ով դա շուտ արելի, դուրը բաց բանակ ես ուտրջիկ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 
Բրդի անդարամ ճան։ Բրավ, մի ուզվի անդարամ ճան։ Բայ, բա որդեղ են է տանամորդները։ Դո որդեղ պտի լես, բայ նային պտի լես, որդեղ պտի լես, արի գնացի։ Արի, Նայ ամբարոյական այդ որդեղ է գտնվում, նայ, նայ, ոյ, ես կո, անամոտ մարդ, ես իշ մարդ հատո, կնյաջալու մի նայ, ամբարոյական։ Այթո, ձեր։ Հլդրան նայ, ակնոսներն է դրելա, որ իրա սև գործ անելու ժամանակ ամենիշ լավ տեսնի։ Հա, կրի, սասարն է պատակի։ Դա հելե, դա շուտ։ Ասե, հետի կո գործը չէ, կո հելա, դավաճանել այն քույրիկին եւ պետք է պատասխան տա։ Այո, քերի ջան, պետք է պատասխան տա օրենքի ամբողջ լրջությամբ։ Ամոթ հայ, փակած։ Անտարա, կնյաց, փայլակ, քերի, ես ալ քերի չամ։ Էդ լավ էլ հիշում ես անուններս, հա? Չհասկացես ինչ եք հավաքվել։ Ես որտեղ եմ հիմա։ Հլսրան նայեք։ Ուզում ա ձևածնի, որ սկլերոզ ունի, էլի չի հիշում ոչ մի բան։ Անդարամ, դու ինչ ես լաս լինում։ Հերա լաս լինում, չգիտես, Գարսևան, մեր հատ էդ բարձրացրու է չորը, տես կողքը տովա։ Ինչ չոր։ Էդ չորը բարձրացրու։ Նանար, դու ինչ ես անում էստեղը։ Բա դու չես ավաչում, Գարսևան։ Ես քան տարի հաշտ համեր աշխատում եք։ Մեզ տարիքում որոշեցին ինձ դավաճանել, հա։ Արսարան ջան, ազդիպքոս ես քեզ չեմ դավաճանել։ Ես չգիտեմ,
Դու ինչու եմ հայտնվել էստեղ? Դու շատ էլ լավ գիտես ինչու ես հայտնվել էստեղ։ Հերիկա քեզ հրեշտակ ձև ասնես, քեզ հրեշտակի տեղ էիր դրել, հա? Կարծում էիր մենք չգիտենք ու ես այլասերված կապի մասին, հա? Կարծում էիր չգիտենք դու ոչ միայն ես խեր կնոջն ես դավաճանել, այլ դու դավաճանել ես մեր ամբողջ համատիրությանը, դու դավաճանել ես մեր պետությանը, դու դավաճանել ես մեր ժողովրդին, հասկացա՞ր, անամոթի մեկը թքե մերեսի։ Ես ոչ մեկին էլ չեմ դավաճանել, Անդրեմ ջան, ակի ազնիվ խոսք չեմ դավաճանել, այստեղ ծուրի մածություն կա։ Ինչ ծուրի մածություն, Գարսեվան, քարտուղարուտ հետ անկողնում պարկած ես, դրա ծուրի մածությունը ո՞րն է։ Դու պետք է պատասխանտաս, դու գիտես մեր մոտ Պարսկաստանում ինչ են անում նման դեպքերում, դատում են, կտրում են ամենը, գնդակահարում են, կախում են։ Ժողովուրդ ջան, Քերի, ազնիվ խոսք, ես չեմ հիշում, թե ոնց եմ հայտնվել այստեղ, նաներ խոսա։ Ամեն ինչ է հորս վերատվել։ Ալմեծ ցաղ ձենետ կդրեք դու սարեք էս մարդը հակնվի ամեն ինչ բացատրի։ Դու ինչը պատասխանտա է, ինչը մենք պարսից պաս տեսանք, մեր աշկով տեսանք, ինչ միջակում ակը տում կու հերը, ու կու հերը ես կեզ ասեմ, ոչ միայն վատ համատերության ղեկավարա, այլ ես կասեի նա կնամուլը։ Այո, կնամուլ սրիկա, արի մենք գնանք քույրիկ ջան, մեր այստեղ մնալ արդեն ավելորդ ա, արի չլացես։ Անդարով ջան, սպասի, սրան կարելի ուրիշ բացատրություն տան։ Ոչ մի բացատրություն այնպես չի, Գարսեվան, ամեն ինչ շատ պարզ է։ Թքե մերեսին։ Չհամարձակվես Տունգաս, դու ինձ ալևս պետ չես։ Ոն չգա։ Ոն չգա։ Ոն չգա։ Այ քերի ջան։ Քնյաշ ջան, ես ինչ հաշիվա։ Ինձ ես հարցնում ինչ հաշիվա։ Լավ է ճաշակ ունես, բա։ Դու ցարի, ռադիվի։ Լավ, լավ հանգստացի Անտարամ ջան։ Արի քեզ օգնեմ գնանք վերև։ Արի գնանք վերև։ Բայց արդեն ու գնաց են ցանկարտակի։ Աղբորը չգիտես, ասեց ինչ որ Պարսկաստանից հյուրեր ունի, բդի տաներ տեղավորել, բդի տաներ Գառնի Գեղարդ Մանտար։ Ահա դե լավ էլի, թող գնա, ոչինչ, որ գարտուն ինչեր անելու։ Փոստ է, փոստ է ինչ պտաներ Անտարամ ջան։ Բա մարդ իրա հալար քրոջը, այս ցաներ վիճակում թողի մենակ, բա դա մարդ է։ Լավ, լավ։ Արի բարձանանք վերև, թե չէ հարևանները հեսա որ տեսան քեզ այս վիճակում, շուխուրը գնելու է շենքում Անտարամ ջան։ Արի գնանք վերև։ Հա, ճիշտ ես ասում, փայլակ, բարձանանք վերև։ Բայց քեզ պետք է խնդրեմ մի բան։ Ասա, ասա Անտարամ ջան։ Այս պատմության մասին հարևաններից ոչ մեկին ոչ մի բան չասես։ Չեմ ուզում ցիծաղի առարկա դառնամ բոլորի աչքով։ Այ Անտարամ ջան, ի բերդից մի բարդուց չի գա։ Ինչո՞ պատերքի սումարի, բան է եղե։ Չէ, ոչ մի բան էլ չի եղե զիտա, ուղակի լավ չեմ զգում, գլուխս ցավում ա։ Ինչ ես թաքցնում Անտարամ, ինչ ես թաքցնում, ասա, ինչ ես խնայում սրանց, ես տան մեջ քո մասին ոչ մեկը չի մտածում ախր։ Ես ինչ ելույթ ես ունենում, ես ինչ ես, որտեղից եք գալիս ես ճղայնացած, ներվայնացած։ Գալիս ենք համատիրության աշխատակցու նանարես տնից, ես ու մամատ, գնացել էինք հորդ գործի վրա բռնցնեինք։ Ինչ գործ, փայլակ ձեր։ Սիրային, լիպո, սիրային գործ։ Բռնցիք վերջը, փայլակ ձեր։ Բա հերն է չանիցեցինք, գնացինք ի՞նչ ենք, ես Գարսեվանը տեղաշորում պարկած, էտ նանարն է գլուխը դոշին դրած, երկուսն էլ քնացել։ Պահո, ոտ էտը նոմեր, բա լիպո, տեսնում ես, ումից ումից, բայց կո հորից ես չէի սպասում։ Դու էլ հավատում ես պայլակին, հեջ խնդալու բան չասիր, գիտես պայլակ ձա։ Լիպո, ես կեզ ծիծաղացնելու միտ չունեմ, եթե ինչ չես հավատում, գնա հենա մորդ հարցրու։ Ոնց, մաման էլ էր ձեր հետ։ Բա իհարկե։ Հիմա պապան ուր է, անչի տուն չի եկել։ Պապա, ես ա տեղ ունի, որ տունգա, հերը պախած ա, պախած։ Քոհոր ոտը, ալևս ես տանը չի լինելուկ, նա ալևս ես տան անդամը չի։ Շատ ճիշտ ես ասում, Անտարամ ջան, ես օջախի մեջ դավաճան, ստոր մարդու ոտը պնի ես չտեսնեմ, ես մեկ էլ հորդ ես օջախում տեսա, ջուղ տակաժնը կտրելու եմ։ Դոլը հանգստացի է։ Չես կարա հորս սակաշները կդես, հասկցա՞ր։
Դու ես ամեն ինչ էլ կարամ, բայց չի ամաչում եկամարդ, նոր ընկերը չայել աղջիկների հետևից, հա? Դու լավ արեք, քեզ ինչ դող ես, որ քիթդ խոտում ես իմ հոլ նոր հարաբերությունների մեջ, հա? Լիպո, դու ընդեղ չէիր, դրա համար դες մեծ մեծ խոսում ես. Ախր դու գիտես քո հերը մեզ ինչ հոգեկան տրավմայի մեջ է գցել? Հատկապես քեզ, չէ՞ Փայլակցիա։ Հա, Բալիկ ջան։ Դու այդ տնաշը նենց ես խառնում էր իրար, ոնց որ թե կեսրարս քեզ ա դավաճանել, ոչ թե իրականոչը։ Բակուրախանաս, բա չես ուրախանա, ձերքեր կառնես։ Երազանքդ իրականացավ, չես իտա աղջիկ։ Հիմա մեր ու աղջիկ ուղիղ մի տարվա բամբասելու թեմա ունեցակ։ Ես քո վրա չեմ ծիծաղում, կիսուր մայրիկ։ Պարզապես ուզում եմ հիշեք, որ ես ձեր տանն էի Լիպոն ինձ ինչքան էր դավաճանում, քանի անգամ, բայց այն ժամանակ ինձ ով էր հասկանում, ոչ մեկ, այ հիմա կհասկանաս, թե ես ինչ տանջանքներ եմ քաշել։ Տեսնում ես ոնց ա ուրախացել։ Յոթերորդ երկնքում ա ուրախությունից։ Այնամ լավ ինչ ասեց է Զիտան, ի՞նչ եք ամեն ստիս բանի պրոբլեմ սարկում, հա։ Դավաց թե ինչ ասեց այդա։ Ինչ ասեց։ Վտանեմ ես ինչ ասում խեշկանոջ հայմար։ Մեծ սանձերը ցեկի մի հատ դաստիարակի սրան։ Իա։ Փայլակ, ձեր չհասկացան։ Դու ինչ ես խառնվում մեր գործերին, ես չեմ հասկանում։ Խես քիթդ խոթում ընդեղ, որտեղ որ քեզ չի վերաբերվում, հա։ Լսի դու ով ես բաբշե։ Ես այն մարդն եմ, որի սիրտը ես ընտանիքի համար ամենաշատն ա ցավում, հասկացա՞ր, ու ես խեղճ կնոջ համար։ Իսկ դուք ձեր մորը բոլորովին չեք խղճում, ես խեղճ կնոջը։ Լսի, ո՞վ գնաց, իսկ քանի չեմ կատաղ, հա։ Ձենդ կդրի արդեն ներվերս կերար հորը սարև, թող ես տենից գնա բաբշե դու։ Դու ո՞վ ես, որ ես տենից իսկ դուրս ես անում, ոչ ուտեղը չեմ գնա։ Փայլակ ջան, մի հատ արի բան եմ ասում։ Ասա, ստեղ ասա Լիպո։ Չէ, կարևոր բան է, մյա տարի դու զգանք միջանցքում ասեմ, արի։ Ես ես խեղճ կնոջ չեմ ուզում մենակ թողում։ Այնոր դու կարում։ Լավ, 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 Անդարամ ջան, ես հերո չեմ գնում, տարածք ունեմ, հանգիստեղի դուխից մի ինգի, ես ագալիս եմ, արի դրան ինչ ես ասում։ Արի Փայլակ ջան, ասա, ասա, դու դուք գարել Պարազիտ գյադա, լավ Լիպո, լավ, ես կես դուսը գբրդեմ, դեպորտ եմ անելու այդ աս քերուտ մտ Մասկաստան։ Շուշա մորդի, հրոտը թոս պակ ես դուրը բրես։ Ոնցով ուսն ասում ձելս ձելը, մալատեց կես պայնակ, հալալա։ Մնաս բարև, ազիզը ընկեր, գարսեվան։ Բայ, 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 ես ինչ չենքա, ես ինչ չենքա, մեկը վերևի ջուրա լստում, մեկը զիմիլա լստում, ես ինչ բանա, դեջե, թողնեմ է թամ ստեղից, թողնեմ է թամ ռադուս քաշեմ է թամ, այդ չեմ է թա, որ տրակեք ծրկվեք չեմ է թա, դը թաղեմ ես ձեր ազիզը չեմ է թա, էլի, էրենի աստվածեսի երկ տա, եղուկ չտա, դու էրեն կարաշնեշտա կար դարնա ձեր դեմը, դը թաղեմ Ես էլի էլ բայղուշ պերահըտ բասել ես ռիպսիկ տաճան, հը? Հայլակ ճան, ես բարև է չես տալի, սա բարև է։ Բարև ռիպսիկ տալ, լսի։ Հայջեր։ Ոնց ես, ոչ ես, թորները տելի փոխեր գմել ամերիկաներից, հը? Այ, քեզ ինչ գրկում է, չէ գրկում, էլի սկսեցին ուրիշի փողերը հաշվել այդ տղա։ Ես գիտեմ չես ասի, ուղղակի հոգուտ հետ եմ խաղում։ Լսի, այն պոշկեքիտ մեջի քարերը հանել են, թե չէ։ Այդ տղա յուրդը չբլի, այդ պոշկեքի քարի մասին ի՞նչ գիտես է։ Հարցդ ասը, հարցդ, բայ երգե, դու չէ գիտես, որ այս շենքում ինչ կատարվում ա, Փայլակը պտի իմանա։ Յա, Փայլակ, այդ տրամադրությունըդ լավ ա երևում այդ տղա։ Կարող է նոր բանման կա, հա։ Տրամադրությունըս ռիպսիկ տած շատ լավ ա, այնես մի հատ նորություն կա մեր շենքում, որ բոմբա, բոմբ, ասեմ կտրակես։ Յա, այդ ինչ բոմբա լասա իմանա։ Ականջդ մոտիկ բեր ասեմ։ Բացի, բացի, բա։ Վայ, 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 Գարսևան, հողերս քու կյաշ գլխին, հա։ Վայ, թաղեմ քեզ Գարսևան, այդ գյոզալական անթարամին ոնց ա դավաճանել, այդ փչացած անամոթ լկտին։ Այո,
Անամոթի մեկնա։ Այն խեղճ անթարամը ռիպսիկ տատ, այնքանա լացել է խեղճի աշխարը ուռելա չի բացվում։ Վայ, վայ Գարսևան, այդ կյաշի որ բռնել եմ, չէ, այդ կաշին քերթելու եմ։ Ճիշտ էլ կանես, անբարոյական մարդկանց տենց էլ պետք է։ Ես ինչ եմ ասում, ռիպսիկ տատ, հիմա ես ժամանակ չունեմ, որ այդ լուրը տարածեմ, դու պարապես այդ լուրը տարածի, որ ժողովուրդը պախարակեն, թեքեն, մրեն անբարոյական մարդու ես։ Այ փայլակ ջան, ցավը տանեմ, չկասկածես, 10 րոպեվա մեջ այնից ամբողջ շենքին լսնեմ այդ սենսացիան, որ էլի աչքերդ բաց մնա։ Այ փայլակ, ես գնացի քաշ, հաջող, փայլակ, հաջող։ Վայ Գարսևա, Գարսևա։ Լավ, պապերիկա, մեկա խոտ չինգնու։ Սեղտվել այն կշարյալ, ասան չեղա։ Չինգնու։ Այհ, այհ եմ աշնեք է։ Այդ տղա, ոտ ու աննորմալ չես, հե՞։ Մեքենա խալաստո ես դնում, ինքդ իշտ մեզ մեքենայից, հա? Պապ քո արև պերվի է դրել։ Այդ ոնց էր պերվի դրել, որ մեքենա շարժվեց, հա? Ես չատեմ ոչ շարժվեց։ Այդ տղա ջան, ես չեմ հասկանում, ի՞նչ է կատարում քո հետ, հա? Թե միտումնավոր ես անում ես ամեն ինչը։ Այ հերքի պետք է ես միտումնավոր անեմ, երկու տարեկան երեխայ ինչ եմ ինադու բաներ անեմ։ Ես էլ չեմ անում ոնց անում, ակակ ինձանից էս տասում։ Այ հիմա հետ չեմ զարմանալ, որ դու ունես տես խոտած մաշնե խոդեմի։ Դեր չասա տղա ջան, քո անհաջողությունները մի կապի սնավատության հետ։ Սա արդեն աբսուրդիա վերածվում։ Մեկը հարցնող էլ լինի, մեզանից ով է աբսուրդային վիճակում հայտնվել, ես թե դու։ Դու իրավացի ես, ես հիմա իրոք աբսուրդային վիճակի մեջ եմ, ես կասեի ավելին։ Պապ, ճիշտ է, եղե անցել է, բայց էլ միատ ճիշտ է ասա, էլի։ Քո ու նանարի մեջ ինչ-որ բան եղա՞։ Վերջացրու այդ տղան, վերջացրու, դու մորան մեզ, որ հորդ հետ ես խոսում, ոչ թե փողոցային կոնկերների, իմ ու նանարի մեջ ոչինչ չի եղել։ Բայց որ ոչինչ չեր եղին, ինչ գործունեի նանարի տեղաշորի մեջ պարկած, հա՞։ Ես ինչ եմ անում, ինչ գործ ունեի, ոչինչ չեմ հիշում։ Գնացին անարից տուն, հոսանքը սարքելու հետ հիշում եմ։ Մի բաժակ շամպայն խմեցի հետ հիշում եմ։ Պարեցի հիշում եմ։ Դրանից հետո ոչինչ չեմ հիշում։ Պետք է չի որ հիշես։ Ամեն ինչ պարզ է, էլի, խմել եք, հետո պարել եք, հետո էլ։ Ոչինչ էլ պարզ չի այդտեղ։ Վերջացրու, իմ ու նանարի մեջ ոչինչ չի եղել։ Ուղղակի ես չեմ կարողանում պատկերացնել, թե ինչպես եմ հայտնվել նանարի անկողնում մեջ, չեմ հիշում։ Պապ, իսկականից չես հիշում, թե ձև ես բռնել։ Ես ոչ մի ձև էլ չեմ բռնել, ուղղակի չեմ հիշում։ Ես հետ չեմ զարմանա, բոլորից մի օր կիմանաք, որ ես ամեն ինչը քո գլխին փայլակն ասարկի նանարի հետ միասին։ Եթե ինքը սարկած չներ, խի մամային բերես կանգնեցես գլխիդ վերև, հա։ Դու իրավացի ես, փայլակի մատը էստեղ խառն է։ Հաստատ։ Ես դա կպարզեմ, բայց հիմա ինձ ոչ փայլակն է հետաքրքրում, ոչ էլ նանարը, այլ քո մայրը։ Հա, աման իսկական շատ էր կատաղեմ։ Խեղճ կնիկը նեղվես, էլի պատկերացնես, մի անգամից եկավ ձեզ տեսավ այն այդ տգլուր։ Լավ, խայտարակություն էր, ուղղակի խայտարակություն։ Լսի տղաս, ես ու մայրդ 30 տարի ապրում ենք իրար հետ, ու երբեք չի եղել այնպես, որ ես առիթ տամ մորդ կասկածեմ ինձ անհավատարության մեջ։ Ոնց ահեր, բայց դու ես քա ժամանակ մամային վաբշե չես դավաճանել։ Ինչ ես հիմար հարցեր տալիս, իհարկե չեմ դավաճանել։ Վերջացրու ծիծաղդ, այդտեղ։ Եթե հիմա դու ինձ չես հավատում, ես ինչպես կարող եմ մորդ հակառակ ապացուցել։ Լսի պապի ինչ եմ ասում։ Ինչ որ եղել է, այդ կարևոր չի, կարող է փաստնա, որ մաման եկավ քեզ այտենց տեսավ նանարի հետ այտենց փաթդված, բայց ես որ դու տեղելն եմ, մամայ առաջ չեմ արտարանա։ Հակառակը դու պետք է իրանասես, որ մի քիչ խմած եմ եղե, դե չես հասկացել ինչ ես արել, քյասը պոնտեր պետք է վառես, էլի։ Ինչ այդ է։ Այդեմ չէ, պոնտեր վառեմ, այսինքն կրուտի պետք կանես, էլի, վայ։ Վերջացրու այդտեղ այդ քո փողոցային ժարգոնները։ Եվ ավելավ է մեքենա խոտի դուր, ես պետք է տուն գնամ եւ մորդ հետ զրուցեմ։ Ավել խոտ չինում, ոս խոտ տամ։ Ինչ հետա քրում, ոնց ուզում ես խոտի դուր։ Պապա, արի կլնի։ Դու նստի ռուլին, ես փորձեմ բրդեմ կարողա ստացվել։ Տղա ջան, դու ինձ քանի անգամ ես տեսել մեքենայի ղեկին։
Եթե չես տեսել, ինչ ես ապուշ-ապուշ խոսում։ Եթե ես նստեմ մեքենայի ղեկին, միացնեմ շարժիչը, ապա չեմ կարող կառավարել։ Ավելավետ դու նստիր ղեկին, կառավարիր, իսկ ես փորձեմ հրել։ Փորձ։ Մի քիչ թափո։ Սև շունը ես քո։ Սոպելած։ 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 Այ մարդ, ժողովրդը ճիշտ ասում էլի։ Անտեղ աթորը մարդը շատ ափոխում էլի, ես նստած շեվ զգացինք։ Ես իմ աչքին բարձրացա եմ արդ։ Դա, բա Գարսևան Պատվականովիչ, ես քեզ որ ասում եմ իմ դեմ խաղել, մի դուր վերջդ վատ առնելու չէ իրավատովը, մի կերան, դե կերան։ Ույաման, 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 թագավոր լինելու սլավը բան, կերխնի քեվ։ Բարև, փայլակ։ Ես մենակ դու ես։ Ա, մենակ ես եմ, ինչ արել։ Հեչ լավ, ես գնամ, հետո կգամ։ Չէ, ինչի գնաս։ Եկելես օրինես խոսակ, այդ կլավուզնիկ։ Էլ ինչ եմ կլավուզնիկ որ։ Արի կասեմ։ Հլասա տենամ ինչ եմ կլավուզնիկ, փայլակ։ Ասեմ։ Էսի։ Այդ դու գիտես, ես չգիտեմ, որ դու Գարսևան ընկել էիք հետևիցս, տակս փորում էիք, որ գործից ազատեք ինձ, հա՞։ Թե որ գիտես, փայլակ, շատ լավ է։ Գարսևանը ասել է, որ քո աշխատանքից ազատման գործը արդեն եղած պրծած է։ Մնաց որ քո օրերը հաշված է, ու ես մեր բնակչությունը վերջապես կազատվի քեզանից։ Այդ մի հարցում դու սխալվեցի։ Բնակչությունը ոչ թե ինձնից կազատվի, այլ ձեզ սիրելի Գարսևան Պատվականովիչից կազատվի, հասկացա՞։ Էդ ո՞նց։ Շատ հեշտ։ Ասի, Գարսևանը կապված է մեր համատիրության քարտուղարու հետ, նանայի հետ։ Հա ինչ անենք, կապված է եղել, եղել է, հետի Գարսևանի անձնական գործն է։ Այստեղ նորից սխալվեցի, ասի Գարսևանի անձնական գործը չի, ես մեր բոլորի գործն է։ Ես ստույգ տեղեկություններ ունեմ, որ Գարսևանը մեր համատիրության բյուջեն ծախսել է այդ աղջիկի համար թանկարժեք նվերներ առնելու վրա, հասկացա՞ր։ Կլյաուզը ես անում, փայլակ։ Գարսևանը կարգին, նամուսով ազնիվ մարդ է, նա նման բան կյանքում չեր անի։ Ես կարամ ես ասածներս գրեմ ու տակը ստորագրեմ։ Հասկա։ Հա։ Դե ես թուղթը ես էլ գրի չէ։ Դե գրի ու տակը ստորագրի։ Ու գնաս Գարսոյի հետ նույն կամերում կնստես, որպես իմացող չասող, հասկացա՞ր։ Համար գնացեք, հա, դուք էլ ձեր համատիրությունն եք, ես գործ չունեմ։ Համատիրությունը իմը չէ, համատիրությունը ժողովրդինն է։ Եվ հետո դու որ խելքը կալխին մարդն ես, այդ կալավուզնիկ։ Հանի կա գնաս շենքի բնակչությանը կհավաքես, մեր ժողով կամ ես, ու մի հատ որոշում կկայացնեք, որ ուզում եք բնակչությամբ, որ շենքի համատիրության նախագահը լինի Փայլակ Բայանդուրյան, այսինքն ես։ Լսի Փայլակ, ես գիտեմ, որ դու շատ շուստրի տիպ ես, բայց ես քեզ ասում եմ, որ քեզ կյանքում չի հաջողվի դառնալ մեր համատիրության նախագահ։ Էդ ինչի որ։ Փայլակ, եթե քեզ ընտրենք մեր համատիրության նախագահ, մի տարի հետո ես մեր սաղ թաղամասը կվերածես ավերակների։ Ես քեզ որ լավ գիտեմ, անենց որ իշտայիդ քացախ։ Ես լինը։ Լսի, Սակո, եթե չեմ սխալվում, դուք դիմում էիք գրել, որ ձեր շենքի կրիչը վերանորոգվի, չէ՞։ Հա, գրել էիք, սակ ջուրը չռումա գլխներից։ Դե որ կվերանորոգվի, այդ ժամանակ գլուխդ կկովաս, հասկացա՞ր թե չէ։ Դե դու ի՞նչ մեկացու ռադալի պարազիտ շամբորդի։ Դեկաց գնա։ Եղավ, Փայլակ Բայանդուրյան, դու ես օրը հիշի, ես օրը դու հիշի։ Դրել լավ հիշի։ Հասան։ Շնորհակալություն, որ դուք չլինեք, ես չգիտեմ ինչ պիտի անեի։ Ընտրեմ, ընտրեմ։ Մերսի, ընտրեմ։ Հաջողուս։ Շատ ես օգնի։ Որ ասեմ, չեք հավատաս այդ դրա։ 10 կիլոմետր հրել եմ ես մեքենան։ Ես մեքենա չի, այդ հյուրիմացությունն է։ Այ ես քեզ առաջ ճարգեցի, չէ՞։ Դու նստեի ռուլին, ես բրթեի։ Ես ախր քշել չգիտեմ։ Ինչ մնում է այս մաշին, էսի
Իմ ծվելուց առաջ պետք է ծախեիք, փոխեիք։ Բայց այս տարի մի հատ թազա կառնա, չէ՞։ Նոր մեքենա ես ուզում, հա։ Դղա ջան, դու արդեն փոքր ես, կարող ես ինքդ նոր մեքենա գնել։ Պապ, մի րոպե, հիմա փաստում եմ որոշել ես ելես տուն։ Այո, հո դուրսը չեմ մնալու։ Ոստի ասում եմ, մամա ջղայնացած է, էլի կարող ներս չթողնի։ Դղա ջան, մի մոռացի, այդ տունը միայն մորդ տունը չի, նաև իմ տունն է, ու մայրդ գրագի տանձնավորությունն է, նրանք բացատրեն, որ ամեն ինչ ծուրի մատությունը եղել եւ նա կհասկանա։ Որը տենց էլ ներել էլի։ Հա, հոգնած եմ ես բացատրաբերել։ Գնյաս, արագացրա։ Գնյաս, ես ով եմ ջուր լցես գլխիս։ Ինչ ես ցաղ մայլակոտ։ Ես ով եմ։ Գարսեվան, այդ ես եմ, ես այլանդակի մեկը այլանդակ։ Ռիպսիկ տատի, ի՞նչ տնում ասում ես, ինչի ջուր լցեցիր գլխիս։ Ես տեսա որ ասում ես դրա բանը լցրեցի, հլը լավ բրծար, մյուս անգամ երածրա ջուր եմ լցնելու գլխիդ, այլանդակի մեկը, կեղտոտի մեկը, ապուշ։ Հələ մի րոպե այ կնի գժվել ես։ Հերս քեզի չալ է որ ջուր լսում ես գլխին։ Այ, այ կնյար ջան, չգիտես ինչ արել։ Այդ այլանդակ հերը խեղճ կնոջը մորդ անթարամին դավաճանել է իրան ջահել քարտուղարուին։ Այդ փչացածի հետ։ Պապ, թռանք, սա շենքը շուխուրը արդեն։ Այդտեղ էսի շենքը դերտեղ չասած բոլորը արդեն տեղյակ են։ Փախեք, փախեք, մեկ ասախ շենքը գիտի ձեր արածը, դո այլանդակներ, սվոլշներ, պարազիտներ, նիկադյայներ։ Պա, դու հետ տուն ես ասա գալիս եմ։ Բացի ինչ ես մտածել, այդ դրա։ Ես այդ հրիպսիկ էտ շուշը ջարտել եմ։ Գնյա ճան, դու արդեն փոքր չես, անհարմար է, վերջաս դու այդ… Ջարտել եմ, այդ Գնա շանես, սпасի այլակոր։ Բայց։ Բա։ Բա։ Պապի ջան։ Բա։ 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 Այո։ Դու ինձ դիջի։ Դի։ Դի, որըսի ծոնը։ Հիմա եմ, հիմա։ Հիմա։ Ոն։ Այ մայա։ Այ այ, ես փորձա։ Մեր neighbor zam tek kamen, ha? Ha, mi varkarov kes petka pais. Mi varka. Gerek uyu. Ha, ala lil da gel. Ne? Ha, ora kimi varka kes, mi varka kes pais. Gerek çoş. Ala hop. Ha, çek kasımı tenese. Ha. Ինչ ա գնյաս։ Ինչ ես ապուշի պես երես ստան։ Ես հարի։ Մա ջան, գալը գա, բայց ես մենակ չեմ։ Ո՞վ դիտես որ մենակ ես։ Մա ճիշտ ասա, դու իրան մոտիկի շահաճում ես։ Երկար տանի իր այդ ապրել եք, էլի։ Ամ կարոջի։ Էդա։ Իր հետ են։ Մա, մա, մա։ Այ քնի բաստուր։ Ինչ դուրը ճարտում այդ տղա։ Այ քնի, բաց ես մարդու ուշքը անցել է տանիկներս, թե վրես դուրածա։ Ուշքը գնացել է տար իր քարտուղարուտուն։ Նա միանգամից ուշքի կբեր իրան։ Այ քնի դրա ժամանակն է ասում են չեն դիմանը թող տանիկներս, վայ։ Այդ մարդ իրավունք չունի ես դուրս մտնելու։ Նա բղծել է մեր օջախը։ Հասկանում ես ինչ է եղել։ Դու մեր հետ չի՞ր, հա։ Մոռացել ես միասը։ Մամ ջան, ես չեմ դիմանում։ Թող ես մարդուն տանենք ներս, ուշքի բերեք, հետո ինչ ուզում ես արա, բայ։ Բեր։ Պապ, պապ գնում եմ, պապ։ Գնյաս։ Ա, ես պապան, հա։ Չէ, լիտոնա։ Հե, օ։ Այ պապան, բա ու բաբե տրոպնի մերա։ Պապան, ես։ Ոյ, դավ, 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 ոյ, սիշ փորձան։ Հո, ապե, հո, մերա։
չէ, ճնշումը լավ է, նորմալ է։ Գնաց, ասում ես, ո՞նց է գալու պապայուշկի գնաց։ Հա, ես ինչ իմանամ, չեմ ինչի։ Զիտա հլնդեց նաշադիրի սպիրտը դե պապայուշկի դերը։ Հա։ Որը էսի մլը։ Հա, պապ։ Պարկի, պարկի, պապ։ Չէ, լավ, լավ։ Հպա, ոնց ես, արդեն լավ ես։ Ոչ ինչ, ոչ ինչ, աղջիկ ջան։ Չհասկացա, ես ինչ եք հավաքվել շուրջս, ինչ է եղել։ Պապ ջան, կտրուկ շարժումներ մի արա, քեզ հիմա չի կարելի։ Նոր մի քիչ առաջ կնյազը քեզ ուշա գնաց վերեց։ Կնյազը։ Հա, կնյազը։ Չես հիշում, թե ինչի ուշքի գնաց։ Վայ, կնյազ, ես քո հենն եմ արի ձեզ։ Այնագոտ, ես քեզ ասեցի այդ քարը մի վերցրա, ու մի շպրտի, ինչի՞ չլսեցի, դե։ Կնյազ, այդ ինչ քարի մասին է խոսքը, հա՞։ Ես չի բայ մամակ զարմացում է, ինչ քարի։ Վայ, կնիկ ջան, դու էլ ես տեղ։ Ինչ, կնիկ ջան, ես կարողա դու իսկականի զարմացում ես ու խելքը թրցրել ես, հա՞։ Ես քան շուտ մոռացար, թե ինչ ուինես բերել իմ գլխին, հա՞։ Չէ, մոռանալը չեմ մոռացել, Անտարան ջան, բայց հավատացնում եմ քեզ, դա այն չէ, ինչ որ դու մտածում ես։ Ո՞ս է բոլորովին էլ այդ չի։ Դու ինձ ձեռ ես առնում այ մարդ։ Հլը մի րոպե, մամ, պապան ճիշտ է ասում։ Դուք որ նանայի տնից հելակ, ես նանայի ու պապայի հետ առանձին խոսացի, երկուսն էլ ասում են, որ իրանք բավական խաբար չեն, ո՞ց էլ հայտնվեց սենյակում այդ։ Մենք վերջացրու իմ մարկատակներ այդ կնյաս։ Եթե համար դպրոցական երեխա չեմ, որ ինձ խաբեք։ Այ կնիկ լավ, ինչ ես էտեն սրտիտ մոտ ընդունում չեմ հասկանում։ Հա, հասկացակ հիմա բան է եղել, անցավ գնաց, կյանքը շարունակվում է։ Հա, դրա համար էս մարդուղ կախաղան չենք անելու։ Ոչ, կախաղան չենք անելու։ Թող գնա այնտեղ, որտեղ լավ է իր ազգում, թող գնա իր սիրելի նանարի մոտ։ Լսի, Անտարամ ջան, նանարի իմ սիրելի չէ, էստեղ ինչ-որ թյուրիմացություն կա։ Ինչ թյուրիմացություն, Գարսեվան, անհարմար ագոնե սուտ մի խոսի, երեխեքից ամաչելի։ Անտարամ, ես սուտ չեմ խոսում, ուղղակի դու այնքան ագրեսիվ ես, որ չես թողում բացատրեմ ինչն ինչոց է։ Ոչ մի բացատրություն պետք չի, Գարսեվան, շնորհակալություն Փարիակի, որ աչքերս բացեց։ Խեղճ մարդը ասում էր, Գարսեվանը քեզ դավաճանում է, չի հավատում։ Ուրեմն այս ամեն ինչը Փայլակի սարկած բաներն են, հա։ Ոչ, Փայլակի սարկածները չեն։ Փայլակն է քեզ զորով տարել, հա, նանարի կողքը պարկացրել։ Ունես որ քո մեղքը ուրիշի վրա մի գծի։ Լսի, այ Անտարամ, հիմա ինչ ես ուզում, ուզում ես որ չարած բաների համար քեզանից ներողություն խնդրեմ, հա։ Ինձ քո ներողությունը պետք չի։ Այս դեպքից հետո մենք միասին չենք կարող մի տան մեջ ապրել, կամ ես պիտի գնամ սեղից, կամ դու։ Հլը մի րոպե, ամոթ չունի արդելը, ուր ես այդ արմամ ջան։ Բասկաստան եմ գնում, հորական տունս եմ գնում, մամա ես ու պապա ես ոնց եմ գնալու։ Հասկացա, մամա ենք։ Լավ, սպասի հետրա, մի ոգևորվի, եթե մայրդ այդպես կտրուկ է դրել հարցը, ապա ես կգնամ, ինքնա բացարքը հայտարարեմ ինձ, ու այս տանից կգնամ։ Ես հիմա կգնամ գավաթին մի վեշերը ու կգնամ։ Դու մամ ջան, մամ մի թող պապան գնա, սաղ շենքի առաջ ծաղրի առարկա կդառնանք։ Արդեն դառել նրճացել ենք հիպը։ Հերը պիտի ժամանակին մտածել, որ ծաղրի առարկա է դառնալու, ոչ թե հիմա։ Թող ինչ լինելու է լինի։ Եսի կնյազը դա մամայի հետ խոսա, հա։ Ձեզ չինի թող պապայտների ամոթը։ Անոք ու դա Զիտա ջան, մաման որ ասեց, ուրեմն ասեց։ Ախր ես գիտեմ, որ պապան այդ նանայի ոչ մի բան չի արել, սա Փայլակի սարկած գործ է։ Որ դրա, դու որ ծախի գնա։ Ահա, շան արունը տուր, հետ է վեկա ձերը, Փայլակը մեր տունա գալիս։ Փայլակը։ Փայլակը։ Հենց մենք վկացեք երկու ողբեր, դրան մի ծեծ տվեք, որ իմանա ինչ կա, դրան ասնում եմ։ Չէ, չէ, մի րոպե։ Ես ավելի լավ բան եմ մտածել։ Ես կանեմ կիմանալ, բայց շուտ ու չտնեմ։ Հաստատ որոշել ես գնաս, հա։ Աղջիկ ջան, որոշել եմ գնալ։
Երևի այս տարբերակը ամենաճիշտ տարբերակն է։ Պապ, բայց որ գնաս, որտեղ կմնաս։ Դեռ չեմ որոշել, Լիպարի ջան, չգիտեմ թե որտեղ եմ մնալու, բայց միտեղ կմնամ էլի։ Կգնամ, մի քիչ ժամանակ կանցնի, մայրդ կհանդարտվի, կգամ կբացատրեմ ու կհասկանա, որ սա թյուրի մատություն է եղել։ Պապ, բայց որ ինձ լսես, էլ ես կոմենկում չես գնի, միանգամից պրյամը կետաս նանարեստում։ Նանարեստում գնամ, ինչ անեմ այդ դեպքում։ Ոնց ինչ անեմ, թե կետաս կանես էն, ինչ որ յանեմ արել ես, համել տնից դուրս գալ մուտքը չաս, թե։ Վերջացա այդ դեպքում, վերջացա քեզ հավակի, մտածում ես խոսում, համել իսկ արշինով մի չափի։ Լավ, երեխի ջան։ Լավ, մնաց ջան։ Մի ջղայնաց։ Ինձ թվում է նորից կտեսնենք։ Դուրն ավոցոր։ Փայլակ, ես ինչ ես անում ես դեռ։ Վերջացու հիմարություն է, ես ինչ ես ծրծում։ Ասա վերջացու հիմարություն։ Ինա, ես ինչ ավոցոր։ Փայլակ, ես ինչ ես անում ես դեռ։ Վերան է, բաց արա, չէ կել մոսակ, ես ախում եմ։ Հոդու անորման չես։ Ես ինչ էր։ Ինչ էր, ինչ էր, պատահաբար մատուկ մցրել էր են զանգի հոսանքի մեջ։ Պատահաբար, կարսո ես պատահագար, պատահական բան չէ կարսո, եսի կամ կնյասի կամ քո արածնա, սարգել էի, որ իս տոկը խփի, ուզում ես գլուխս ուտես, հա պրեզիդանտ ելը։ Վերջացու փայլակ, ես նման բան չեմ արել, չնայած լավ կլիներ, որ հոսանքը քեզ էնպես խփեր, էնպես դրսներ այդ կոստորությունների համար։ Հլը մի րոպե փայլակ ջան, հենց իմ սարկազներ, Ասոս պապան ձերը բռնես, թե չէ քթոնեմ այդ լավ կսեվանայր։ Լսեցիք, լսեցիք կնյազը ինչ ասեց։ Լիպո, Զիտա, լսեցիք, չէ՞, սա առնվազն միտումնավոր սպանությունը, հասկացար թե չէ։ Ես ոչ մի բան չեմ ասել, փալակ։ Ես էլ չեմ լսում։ Հա, չեք լսի, հա։ Ես ձեզ կլսացնեմ, ինչա ձեր անբարոյական հորը ջրի երես հանեցի, ուզում եք ինձ սպանեք, հա։ Շատ լավ, ավազակնես։ Վերջացրու փալակ, վերջացրու։ Ռադեգի մեր տնից քանի շանս ատակ չեմ արել։ Բոլեղավ հերիք եղավ, որ դու աղտոտես ես մեր ազնիվ ընտանիքը, դուրս արի ստեղից։ Դու ես կգնամ է, շատ պետք ես եք, ուղակի եկա տենամ անթարան քույրիկս ոնց ար, քեզ էլ մի բան ասեմ, ականջի տողարա, վաղը որ գս համատիրություն, մի հատ դիմում կգրես ազատման, քո կամքով եղավ, թե չէ, քո նման բարոյազուրկ անբարոյական մարդ իրավունք չունի համատիրություն ղեկավարի։ Ռենդերի ստեղից։ Ես կգնամ։ Գնա։ Շատ պետք ես եք։ Գնա ստեղից։ Ալա մեղ թողեք ես տարակ Ես տեսնում կլյավուզնիկի մեկն է, դե լավ, մնակ բարով, ես գնացի։ Դու գրա բավջան, գրա ես սրա հարցրեք լություն։ Պապ, որ կհասես տեղ, նա ձանգի իմանակ ուտ ես մնում։ Հա, անպայման կզանգի եմ տղաճան։ Արբի, ես իբր ինչ չես նկատում, հա։ Քեզ չեմ ուզում ճանաչեմ, ես քեզ չեմ ճանաչում, ու դա։ Հանգստացի մի հատ, հանգստացի, բավական չի քույրդ ինձ մեղադրում է դավաճանության մեջ, հիմա դու ես շարնակում։ Գիտես ինչ Գարսևան, կարող է եւ ես մեկ քիչ միամիտ մարդ եմ, բայց թացը չորից տարբերում եմ, դու իմ քրոջը դավաճանել ես, ես քեզ դրա համար մարդը հարավեր եմ կանչում։ Վերջացու, այսօր առավոտյան կարող ես գլուխդ խփել ես ինչ-որ բուտարարկայի, մենք 21-րդ դարում ենք ապրում, ի՞նչ մարտահրավեր, ի՞նչ բան, խելքդ ո՞չ ես թրծրել։ Խելքը չէր թրծրել, դու ես խելքը թրծրել, որ այս տարիքում դարձել ես կնամոլ։ Հանգստացի արբի, հանգստացի, ես կնամոլ չեմ, հետո քրոջդ կարելի է հասկանալ, նա կին է, զգացմունքային է, իսկ դու փոխանակ օժանդակես, ինձ մեղադրում ես։ Օժանդակ եմ, առհա քո բախտից։ Զանգը, արբի, Զանգի կոճակը ցեք մեզ։ Արի, Սպասի արի, Զանգը, Զանգի կոճակը։ Այ այն նոր բանը ես քեզ ո՞նց ազատեմ, հա, ասի քեզ մի սեղմի։ Բորձակ չկա, չտեսակ բրումը բացել։ Արի, բացել, բացել, բացել։ Մի, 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 մի,
իմ սիրտն սրանց պարել է։ Լսի Վարսիկ, այն բերած պոպոկըդ մարդուտ գլխի նման սաղ փուչ է։ Դու պատկերացնում ես 2 կիլո պիտի ջարդեմ, որ միած սաղլամ պոպոկ հանեմ։ Չգիտեմ, վաղը գալիս ես, այդ պոպոկը հետ ես տանում, իմ փողնել հետ ես բերում, թե չէ ինձ չնեղանաս։ Վսյո, դավայ։ Հիմարա ինձ էլ հիմարացնում ա։ Հա, Փայլակ ջան, բարև։ Էդ ուր ես ատես կատաղել, հա, Անու։ Էն հարույի կնգան գիտես, Վարսիկի։ Դու պատկերացնում ես, թուչ պոպոկը բերելա, որի վրա սաղացնի։ Հլա դրան նայի։ Բա Անու ջան, որ ասում եմ, այս շենքի բնակչությանը չի կարելի վստահել, սրանք մարդ չեն, չեք ավատում։ Դու ճիշտ ես ասում։ Լսի։ Հա։ Էն ինյուրոտ հագի զավին ինչ ճանաչում ես։ Զավին է ոչ չեմ ճանաչում։ Նրան լաչար կնգանել ես, չէ ճանաչում։ Հա, ոչ չեմ ճանաչում։ Պատկերացնում ես դատարան տվել ու մարդուս բաժանվելա։ Յա։ Այ մարդ, բա Զավենը կարգ է, բարոյական, խելացի, ինտելիգենտ մարդ է։ Դեն ասեց բաժանությունը ոնց է տանում, հա, Անու։ Արի ասեմ ոնց է տանում, Փայլակ։ Ասա։ Զավենը արդեն հարմարվելա դրա հետ, հանգստացելա։ Բայց մենակ մի մտածմունք ունի, թե այդ ուրախությունից կարող է հանկարծ գնժույի։ Պատկերացնում ես։ Բա մեր շենքի թազա նորությունը իմացել ես։ Չէ, էդ ի՞նչ նորությունա, Փայլակ։ Քեզ Ռիպսիկ տատը չի ասել, աղջի։ Դո չէ, Ռիպսիկ տատիկի հետ ես արդեն մի ամիսա կռված եմ, չենք խոսում իրար հետ, որտուց իմանայի։ Որ իմանաս կգմփաս։ Բայ, հլասա, հլասա, Փայլակ ջան։ Ես անթարամը, հա, Գարսեվանին քարտուղարու հետ բռնացրել է։ Բայ, հետո։ Ինչ հետո, ի՞նչ աշկերով եմ տեսա, այ մարդ։ Ճիշտ ես ասում։ Վայ, Գարսեվան, Գարսեվան, ով կմտածեր։ Ես էլ մինչև հիմա կարծում եմ, թե կուլտուրական, թասիբով, նամուսով մարդ է։ Պարզվում է, որ Բաբնիկի մեկն է, հա՞։ Բաբնիկա, բայց շուն նայեմ։ Իսկ Անթարամ ի՞նչ է որոշել։ Բաժանվում է, թե ոնց։ Անթարամը ոնց որ բաժանվում է։ Շատ լուրջ է դրամադրված։ Դաժե դես։ Դե, հələ դե սովա գալի։ Այ հողեմ դրա գլուխը, փչացածի մեկն է, փչացած։ Դու դրա երեսը չեմ ուզում տենամ։ Փայլակ ջան, կներես, ավելի լավ է ես գնամ։ Գնա, գնա, գնա։ Բարև, Զարա ջան։ Պրիվետ, Փայլակ ջան։ Ո՞նց ես, Ազրիջ ջան։ Լավ եմ, Փայլակ ջան, լավ եմ։ Ես չեմ էլ կասկածում, որ լավ կլես։ Ո՞վ ունի քո հնարավորությունը, Ազրիջ ջան։ Դու ո՞նց ես, Փայլակ։ Զարա ջան, մի տղամարդ, որ 6 ամիս կնիկը կողքը չլնի, ո՞նց կլնի։ Դու հասկանում ես ինչ եմ ուզում ասեմ, էլի, Զար ջան։ Գլխի եմ ընկնում, Փայլակ ջան։ Մենք հարց տամ քեզ, էլի։ Օրինակ, քո գործի մեջ մոտիկ հարևանների նս զեղջերի ճկուն համակարգը չի գործում։ Չէ, չի գործում, Փայլակ ջան։ Բայց ինչի՞ է ուրիշների մոտ գործում, քո մոտ չի գործում, հա, Զարա։ Դա տենց, իմ մոտ չի գործում, Փայլակ ջան։ Քեզ որ մնա կարող եմ իտարվա գարանտիայի փողել ուզես, հա։ Այդ դրա համար էլ է շենքի բնակչությանը ես չեմ հարգում, ոչ հարգան կա, ոչ պատիվ կա։ Ոչինչ, վաղը միսոր քու գործնել ինձ կանգնի, կտենաս ինչ կլնեմ վաղ։ Դե լավ, մի նեղ սրտի։ Քո համար մի բան կմտածենք։ Աբրե Զարա ջան։ Արա աբուլի քու հերը քեզ չի սովորացել, որ մեզ ձյաձյաները ծոծաները խոսում են, ականջ դնել չի կարելի։ Ի։ Մատդ քես տնգևրես, լագոտ։ Տանգել եմ, որովհետև քո կնիկը կես ժամը ճամադաններով ձեր տան դիմացը կանեցա։ Դու էլ զառային ես կմցնում, հա, եկա մարդ ես արա։ Ոնց է։ Լուրջ ես ասում, աբուլի, թե կատակ ես անում, արա։ Կատակ եմ անում, թո սուտացողին Փայլակ ասեմ։ Ի։ Զարա ջան, դե ես պոպա, հետո կխոսանք դրա մասին։ Հա ջան։ Արա ճախմախ, լագոտ ես արա, բայց դու։ Բարև աբուլի, ո՞նց ես։ Քեզ ինձ լավ։ Վայ, դու իմ ջանին վայտաս, արա, թուլա, դու Փայլո ինձ ես խապես, արա, արա, աբուլի, դու անտեր վերն եմ անից է ես կում, լավ, լավ, թուլա, դե դու կնայես, դու իմ ջանին վայտաս, աբուլի։ Ձյատ Փայլո, կես դու ես? Տոմա սև շում բալատ թուլը, նա նանար ջան, ես եմ, հետ ենչ ես տենց վրես նայում, ոնց որ դեմը գյորնապշտիկը կայն է, հայ աղջիկ ջան։ Էս ինչ ես եկեց այդ Փայլակ։ Քեզ կարոտել էի, եկել եմ տենամ, ուրախ չես։ Չէ, ուրախ, ուրախ եմ, բայց որ իմանաս թե ով է հիմա այնտեղ դիվանին քնած, կարողա ներսել չմտնես։
Հետո լավոր, չեն դե աղջի պսակվել ես, որ ես խաբար չկա, հա? Չէ, աջ այս պայլակ, ինչ պսակվել, արի կտեսնես. Արի գնանք տեսնանք էլ հետո լա։ Իր, ես դամբուլս թե ինչ անում։ Ձեց պայլակ, այն օրվանից հետո, որ կինը բռնացրել էր մեզ իրար հետ, շեֆշորը հավաքել է դուրս եկել տնից, եկել է իմ մոտ, դե ես էլ թողեցել ստիպված։ Դո պետք է չթողայիր, թող քուչեք անտեր շան նման մի քիչ տարապել, որ թացը չորից ջոգեր։ Դե ես իմ ձեց պայլակ, մի տեսակ մեղքս եկավ, մարդը ոչ մի բան չի արել, ու սենց պատստավկա եղել կմոջ մոտ։ Դու չէ, բայց մնար քուչեքը, որ իրան դասն էր, որ մյուս անգամ որ դե իրան չի վերաբերվում, քիտը չկոխի։ Չնայած Նանար ջան, ճիշտ ես արել ներսես թողել, ոնց որ ասեմ են, էլի գարսեվանը մեր ձեռի տակ կլնի։ Կիմանանք ինչ ա ծրագրում, ինչ ա ուզում անի։ Ինչ էլ այլանդա ձերի խռմփացնում ա, դու ես իր։ Սա ձենը ավելի հանգիստ կլնի։ Նանար ջան, արի խոսալու բան կա, էլ չզարթի հանգարդին ստետենա, արի միջանցքում խոսենք, արի։ Ինչ ա եղա ձեզ պելակ, չնոզ մեզ շեֆիտ գլխինելի ինչ-որ նոր բան սարքեն։ Դո չէ, հետ ինչ արեցինք իրան հերիկա, Նանարջան են 150 դոլարը որ տվել եմ մոտը տա, չէ։ Հա, մոտըսը։ Նանարջան էտ փողը պտի տաս, ժամանակավոր։ Բայց այդ փողը ձեզ պելակ, դու ինձ իմ աշխատանքի համար էիր տվել, եթե չտար ես չայ համաձայնվի։ Հասկանում եմ Նանարջան, գիտեմ, ուղղակի հիմի շտապ պետք այդ փողը որ տանեմ տեղ հասցնեմ, էլի։ Այսինքն այդ փողը գործի մեջի փող ա, Նանարջան։ Բայց իմ հավատը ինչ-որ չի գալի, որ դու հետո էլի կտաս ձեզ պայլակ։ Վայ Նանար, էդ ինչ ես ասում, Նանար ջան, էդ ինչ ես ասում, ամարդ, ես համատիվության նախագահ եմ դարնում, հեզա պետի վերցնեմ իմ մոտ տեղական, նա ինչ փողել ենք սարքելու իրար հետ, Նանար ջան, բեր, բեր փողը բեր, Նանար ջան, բեր վրազը, մելի։ Նանար ջան։ Հես այդ այդ պելիք։ Ապլես, Նանար ջան, ապլես, Նանար ջան, դե ես գնացի, աչքը պահի Գարսևանի վրա, տես ինչ ա մտածում, ինչ մտահղացումներ ունի ու ինձ զանգի տեղյակ պահի, եղավ թե չի ազիշ։ Ձեզ պելեք, բայց որ չես տվել, ինձ նիշ չն եղան ասխանք։ Բայց ցավը տանեմ, բայց խոսքա որ ասում ես, գնացի Նանար ջան, հաջողություն ասիչը։ Լա, հաջողություն։ Հարա, սս, ինչ լավ ես կամ ունարակ, ու հերն եմ անից, այդ կլավոզնիկ, կես ժամը սպասում եմ մինչև ինչ կարա։ Արա Կամո ջան, հերը քեզնից մարդ ես, արա կես ժամը քեզ են սպասում, ուր ես։ Կարծում ես հեշտ է, փայլակ, մի ամբողջ թաղամասի բնակչությանը համոզել, որ ստորագրեն մի թղթ դիտակ, որտեղ պահանջում են Գարսևանի հրաժարականը։ Ուզում ես ասել, որ քեզ հաջողվել է համոզել, որ բոլորը ստորագրեն Գարսևանի հրաժարականի տակ, Կամո ջան։ Համարյա, մենակ 5-րդ շենքի բնակիչներից մի քանի հոգի մերժեցին, կտրականապես հրաժարվեցին ստորագրել, մեկ էլ մի քանի հոգի ձեր շենքից, բայց դե դրանք փոքրամասնություն են կազմում։ Ես դրանց բոլորի տվյալները վերցրել եմ, որ հետագայում պատժիչ գործեր իրականացնենք։ Հալալա քեզ Կամո ջան, հալալա, արա ախպեր ջան, իզուր չի որ հարևանները քեզ ասում են բերի ախպեր։ Ես էլ ստորագրությունները փայլակ, փայլակ, ինձ համար մեծ պատիվ է, երբ որ ժողովուրդը ինձ համեմատում է պարոն Բերիայի հետ։ Լսի, Կամո ջան, բա ոնց կարեցար համոզել ժողովրդին, հա։ Դե ոնց որ դու էիր ասել, փայլակ ջան, ես ասացի, որ Գարսևանը համատիրության փողերը օգտագործել է ոչ թե ի օգուտ ժողովրդի, այլ իր սիրուհու համար նվերներ գնելու համար։ Հալալա քեզ ախպեր ջան, այ քեֆս բերում ես, քեֆս բերում ես, քու նման մարդկան շատ եմ հարգվել ես։ Լսի, վաղը որ ես ընտրվեցի համատիրության նախագահ, չէ, քեզ վերցնելու եմ ինձ տեղակալ, հա, ժողովրդի հետ բացատրական աշխատանք տանելու գծով։ Շնորհակալ եմ պարոն Բայանդուրյան։ Ամրես Կամո ջան, շատ ամրես ախպեր ջան, դե ես գնացի Կամո ջան, գործեր ունեմ, հաջողություն պարոն Բայանդուրյան, հետ ամտերավի ինչ է բանում էլի, հաջողություն Կամո ջան։ Շեֆ ջան, ոչ Նանար, ես սուրճը դառնեմ խմում։ Բարև Նանար։ Բարև ձեզ։ Շահասկա ջան, ես մարդին ինչ անում մեր գրասենյակում։ Ոնց ինչ անում, ձեզ պայլակ, մեր շեֆն է։ Էլ մեր շեֆը չի, պրծավ։ Ինչ ես նայում տն զարմացած հրեշտակի հայացքով։ Իբրտե չես հասկանում, այն ինչի մասին է խոսքը։
Ես քեզ երեք չասեցի, որ քու հրաժարականի դիմում վաղ սեղանից լնի։ Ուրա։ Ուրեմն այսպես փայլակ։ Եթե դու կարծում ես, որ իմ հետ կատարված դիմադրությունը դու կարող ես օգտագործել եւ դիրանալ իմ աթորին, չարաչար սխալվում ես։ Ես քեզ կհիասթափեմ։ Ես չեմ պատրաստվում բլոկել իմ պաշտոնը։ Կլկես, կակ միլինգի կլկես, չլկես, զաստավիտով կլկես, հասկացա՞ր։ Սխալվում ես, փայլակ։ Ես չեմ լքի իմ պաշտոնը։ Առավել եւս, իմ ձեռքի տակ եղած բոլոր բողոք դիմումները ես կտանեմ կանձնեմ համապատասխան մարմիններին։ Այստեղ դու շփոթվեցիր։ Ոչ թե դու կտանես կանձնես, այլ ես պատի տանեմ բնակչության բողոքները անձնեմ ուր որ արկնա, հասկացա՞ր։ Էս շանտաժ ես անում, փայլակ։ Ես բնակցությունից բողոքներ չունեմ, դու սխալվում ես։ Համատիրության բնակիչները շատ լավ գիտեն ով է կաշակ վերցնում եւ ով է բանսարկում։ Իհարկե լավ գիտի։ Շատ լավ գիտի, որ դու ես համատիրության կաշառակերը եւ բանսարկում։ Չես հավատում։ Արնայ։ Ինչ։ Արնայ, նայ։ Բայց նայ, կանե։ Աշխատա։ Ես համատիրության բյուջեն ծախսել եմ ինձ սեփական կարիքներից համար։ Սա ի՞նչ է։ Համատիրության նախագահ թերանում է կատարել իր պարտականությունները եւ առանց կաշակ վերցնելու ոչինչ չի անում։ Սա ուղղակի ստոր պրովոկացիա է, փալյակ։ Ովքեր են Էսկլյարոսի հեղինակները, հա՞։ Անգես։ Ստեղ 80% բնակչության դիմում է գրելու տակը ստորագրելա։ Ու ես խնդրում եմ, մեր սիրելի բնակչությանը կլավուզնիկ չհամանես, հասկացա՞ր թե չէ։ Ահա, փայլակ, այս բոլորը քո սարկաստներն են, չէ՞։ Խոստովանի, խոստովանի, որ ես ամենիչը դու անում ես, որպեսզի տիրանաս իմ աթորին։ Դե հələ հավաքիկս ինձ ալ միներվայնացր, հա, քանի միլիցիայություն չեմ զանգել։ Ու ես լավ իմ արածնա, լավ եմ արել, աշկտել անել եմ։ Բա դու գիտեիր ինձ հեշտ է գործից ազատել, գարսո, հա։ Լավ, փայլակ, դու սրա համար շատ կսեղջաս, ես քեզ խոստանում եմ։ Այ մարդը վեշտու է, նամդավոց է, ես քո հավեսը չունեմ, է։ Նստի հենց մի դիմումը գրի։ Համատիրության գործերը մնաց, ես ընկել եմ քեզ նոր, ժամանակ չունեմ, շուտ արա։ Ես ոչ մի դիմում էլ չեմ գրի, դա լինելու բան չի։ Չես գրի։ Չէ։ Մի գրի։ Ես էլ ես բնակիչների բողոքները կտանեմ, ուր որ պետք է կներկայացնեմ։ Տեսնենք ինձ ու բնակչությանը կհավատա, թե տնից վռնդած անբարոյական մարդ ու։ Լավ, սպասի փայլակ, ոչ մի տեղ էլ պետ չի գնան, ես կգրեմ հիմա այդ դիմումը։ Դե գրի։ Մարսողության մասին ի՞նչ մի մտածի։ Իմ աղեստամուխ սենտրակտը շատ լավ աշխատում, գարսոն, հասկացա՞։ Ես քո հետ այլևս չեմ ցանկանում խոսել։ Ցտեսություն, նանար։ Հաջողություն, շեֆ ջան։ Լեզուն 10 մետր հանել էր ու լեզվին էր տալիս։ Ինձ ասում էին ապագա երեխայի հարցով զբաղվելու փոխարեն քո ամուսնով հետաքրքրվիր, որ չգնա իր քարտուղարումոտ։ Անամուսի մեկ անամուտ։ Այդ քույրիկս կրվի ժամանակ չիր ու չամին չեմ բաժանում, չէ՞։ Դու իրեն ասացիր, իրեն քեզ պատասխանեց։ Ուրեմն մի բան էլ ես եմ եղավ, հարբի։ Դու տենց ես մտածում։ Ես այդպես չեմ մտածում։ Ես մտածում եմ, որ կրի ժամանակ մարդ կորցնում է ինքնատիրապետումը, ինչ ասես ասում է, ինչ վիրավորակներ ասես անում է, քո սրտի աշխատանքը բարձր, ասում եմ սրտի աշխատանքը մի քիչ բարձր է, պետք է այնպես անենք, որ նստի մի քիչ հանգստանա։ Տենց լաչար արծի ձեռը, այս սիրտը որ հլա աշխատում է, լի փառքա։ Գնաս։
Կնյա ջան, հələ սպասի, հա։ Կնյաս, խուլայս լակոտը, կնյաս։ Այ, բողոքա, Չես գոր գրում այդ տղա, տես մեզ գլուխս համասուս մնայլի։ Արայսը, դու խպեցիր խնձրովարը դու ինձ։ Ես, կնյաժան, խմցորը այսպես բարսոցով, եկավ ընկավ կնխիտ կնյաժան, մամետ վատ է մե հատ Վալերիանկա սարքի վեր թոխամի։ Բայց դե այդ ֆլակոնը կողոլ մեկնա։ Վայ, դե հոտ քաշի մացելի այ կնյաս, վայ։ Սպասի, դուր աստեղ։ Ինչ է աղել այդ տղա, ինչի չես թողում խմեն Վալերիան կար։ Սրանգույնը դուրը չի գալիս։ Այ ինչ ես հոտը դուի Վալերիան կար։ Հիմա կտեսնեմ լակոտ Վալերիան կար է, թե ինչա, մե հատ փորձեմ։ Մայ։ Ես ինչ ես բերել այդ տղա։ Ինչ եմ բերել։ Ես ինչ ես արել։ Մայ։ Ման Վալերիան կայա։ Մայ։ Հայ ինչ բան։ Հա։ Ինչ ա եղել արբի ջան։ Մայ։ Հազո։ Ինչ ես ոցել Վալերիան կայի տեղը, հա։ Դու Վալերիան կայ մեծ մա։ Ինչ ասարի լակոտ։ Վալերիան կայ։ Հակեմ նամուսի, դու սուներ քերուց սպանել, հա։ Մայ։ Սպասե։ Այդ քա յոտես մենել Վալերիան կայ փոխարեմ։ Արա դե դու էդ էսա յոտը չխմել, բայ պոստելովա։ Չարա չի յոդա թափվի, որ նստես շալվատ կերտոտ ես։ Հա ուր նստել։ Մի քիչ կանգնած մնա, մի քիչ կանգնած մնա, հեսա մա թեր բերեմ, բրեմ տակը, հետո կնստես մի լոպես խաղաս։ Չնստես։ Քերի ջան, ես ինչ ես ուզուպուս նստա ձենը դու չի գալի, հա։ Փայլակ, հա։ Բերանս յոդով բառել եմ, որ խոսում եմ, փոքորտս մարմարում ա։ Հալաջա, այս ամիրոպե, ապրոս կնյաշը, այդ տելը մեզ ստի, մենք մեզ խելով պաներ ես անեմ, այդ ախմախ դագոց։
Խմի աղբի ջան։ Այ ապրես։ Փալակ, սուր թե թե։ Դե անթարամ ջան, գիտես երկուստը սիրել եմ։ Կոֆե, չայ, երկուսը խմեմ, բեր։ Լավ, լավ, դրա ժամանակը չի։ Փալակ ջան, դու ենասա, ինչ գործով ես եկի։ Կնյաշ ջան։ Շատ ցավալի հարցով եմ եկել։ Ողբալի հարցով եմ եկել ձեր տուն այսօր։ Հարազատներս։ Էդ ի՞նչ ցավալի հարցա, Փալակ։ Անթարամ ջան, գլխի չես ընկնում։ Այդ գասարանի մասին ես խոսում։ Հա քերի ջան, ինչպես եւ ես ենթադրում էի, Գարսեվանի հոգեոր եւ մտավոր տկարությունները ոչ միայն բացահայտվեցին են քարտուղարուհի սիրային կապից ելնելով, այլ նաեւ շատ ու շատ տարբեր օրինախախտումներից։ Հələ ի՞նչ ես փիլիսոփայում։ Դու ինձ ասա, բան ունես ասելու, ասա, որս գլխին նորից բանը սարքի։ Կնյաշ ջան, Բալիկ ջան, հորդ գլխին ես չեմ սարկել։ Հերետա ինքը իր գլխին սարկել։ Վահ, Փալակ, բան ունես ասելու, ասա։ Ասեմ քերի ջան, ասա։ Անթարամ ջան, արես նայի։ Դու ինձ, դու չէ թող մեր հետ նայի։ Այս ստենի լագուն։ Նայ Անթարամ ջան։ Էս ի՞նչա Փալակ։ Գարսեվանի հրաժարականի դիմումնա։ Ո՞նց է միլիոպե։ Կարակ Իվանան քերես խիա հրաժարական տվել, Փալակ ջան։ Կարակ Կնյաշ ջան, կարակ։ Հետ հրաժարական ա տվել, որ դատարանների դռներով քաշ չգա։ Ամբողջ շենքի բնակչությունը համատիրության բնակչությունը դիմում բողոքներ են գրել հորդ նկատմամբ, որպես կաշառակե եւ բարոյազուրկ մարդ։ Է, բա Կնյաշ ջան։ Լսի Փալակ։ Ախ, դու լավ գիտես, որ ես վերջին դեպքից հետո ես հիասթափվել եմ Գարսեվանից։ Ճիշտ։ Հա, նա ես դավաճանելա։ Բայց որ Գարսեվանը կաշառակերը, դա լինելու բան չի։ Մարալես մամ ջան, հարալ։ Անթարամ ջան, Գարսեվանից ես այն չի սпасում։ Բայց բողոք դիմումները գրել բերել են համատիրություն։ Չեք հավատում, եկեք գնանք համատիրություն, ամբողջ դիմումների կույտը նստեմ ձեր առաջ։ Ես հիմա Գարսեվանից ամեն բան սпасում եմ։ Մեմ արդ որ 30 տարի ամուսնացած ա եղել ու դավաճանում ա իր կնոջը, այդ մարդուց ամեն ինչ սпасել է։ Ես հավատում եմ, որ կաշառքը կարող է վերցնել մարդկանց էլ խափի։ Հալալա քեզ քերի ջան։ Մեկ-մեկ տենեմ ես դու ես խելոք բաներս։ Մայր։ Հա, ույ, մեկ-մեկ ասում։ Ուրեմն դուրս ա գալիս։ Ես 30 տարի ապրել եմ։ Ու չեմ իմացել որնա անսկզբունքը ամբարո ու կաշառակի մարդ ա եղել։ Կույր եմ եղել կուտ։ Այ քնիկի ինչ ես ասում է։ Սրա ասածներ ես հավատում։ Ահա։ Կնյաշ ջան, ես հասկանում եմ, քո ծնողն ա պետք պաշտպանես, բայց ախր այսքան տարի քու հայրը մեզ բոլորիս մոլորության մեջ էր գցել, բայց հիմի բոլորս տեսանք թե ինչ մարդ է հայրդ։ Դե լավ, հարազատներ ջան, ես գնամ այդ ձեր հորարած գործերը կոծկեմ մի կետ փակեմ։ Ինչ անեմ, հարգում եմ այդ մարդուն, էլի այ մարդը զոր չէ։ Էդ ընջեցի ծամը մի վրա է ծամը։ Չէ, չէ, Փալակ ջան, չէ, գնա, դու գնա, չէ։ Լավ, գնա։ Այ։ Լավ, գնա։ Վայ, ինչ անհամ լակոտ ես դու գնաս։ Հայկական անհամ։ Արբի, հա։ Ես ի՞նչ գործես։ Մազերիս համար ճար եմ սարկում։ Մազերը սկսել է բուր-բուր թափվել, էշա ցելա։ Բահադրատոմսով եմ սարկել, որ քսեմ գլխիս։ Դու դրան հավատում ես, հա։ Լսարբի։ Երբ են կնյազի հետ գնալու ծմերվա կարտոշկին առնեք, ախր թանկարում են չի ապրանքները։ Այ, կգնանք, քույրիկ ջան, կգնանք։ Սպասե, ես մի հատ քսեմ գլխիս, գլուխս լավանամ, հետո էսի քսեմ գլխիս, էսի պետքա դարվի մի հատ շիշկա, տաս ինձ։ Հա։ Մի հատ շիշկա ինձ։ Սա կլինի։ Հա։ Հետի կլինի, էսի գծնեմ, դնեմ սարմարանը թող սարի, դու կնյազին ձեն տուն արդեն ութը ժամը քնածա, ես գլուխս լավանամ, գնանք։ Ահ…
Հոտ քաշի։ Լավ հոտա, չէ՞։ Էշ հոտա գալի։ Լսի ապի։ Բա մեքենան պատրաստ է, սարքել է կնյազը, որ գնանք։ Կնյազի մեքենան սարքին է, կնյազի գլուխն է անսարք։ Քայլող փորձանք է դարել է տղեն մեր գլխին, զախորտենց փանոսն է։ Ճիշտ ես ասում։ Գուրիկ ջան, խնդրում եմ, էսի լծրու շշի մեջ, դիր սառնարանը, ես մի հատ գլուխս լվանամ, հետո պետք է թռչեմ սրանով, հա, հետո անպայման կնյազին ձեն կտաս։ Հա, տեղա, կանես։ Հա, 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 կանես։ Զարմացամ։ կրավատից եմ ընգել։ Այ, կլնի մի որ դու փորձանք չբերես քո գլխին այդ տղա։ Հնեց ես ասում, ոսոր ես ուզում եմ, ինք իրա ստասում է։ Մամ, կեզ մի բան եմ ուզում ասեմ, բայց չղայնանաս։ Գիտեմ ինչ ես ասելու, ավել լավա չասես։ Ես քո հոր հետ բարի շողը չեմ, նա ինձ շատ խիստ ավիրավորի։ Այ մեր, սա ավել հիմա սխալվում եմ, ինչ կա դրա մեջ։ Երկրորդ հերթին էլ մենք հլը պետք է պարզենք, պապան իսկականից է դաղջկա հետ եղել, թե Եսի սարկած ակցիա էր։ Լսի կնյաս, ես չեմ հասկանում, թե ոնց կարող է մարդու իրա կամքից անկախ վերցնել տանել պարկածներ իրա քարտուղարով կողքին, որ ինքը դրանից տեղյակ չլինի։ Դա ուղղակի հերը տա հնարել, որ ամոթով չմնա։ Բալա, սրա վերջի ինչ արելու։ Հիմա խեղճ հերս որտեղ է, որտեղ է քնում, ինչ չա ուտում։ Ինչ ուզմա թողանի, ինչ հետաքրքրում։ Թողնելու համար մի հատ նոր կնի կառնի, որ համ կեփի, համ կթափի, համ էլ քնելու տեղ կտա։ Լավ, ես նման մարդը չեմ կարող մի տանիքի տակ ապրել։ Լավ, բան չես անում, մամ։ Ես 100%-ով համոզված եմ, որ պապան մեղ չունի, ես սա սարկած եմ։ Ձեզ սարը բան կա՞ մելու։ Ես շատ գիտեմ, նա էլի, կարծեմ սա պիտի լինի։ Ինչ։ Արդին տեղ ասարքել մազատ հապության համար է տեղ մեզ խմում։ Լա խմոր ես անում, մամ, հալադես։ Հույնի ճան, իմ մազարի տեղը ինչ հեղա։ Ես քո մազարն էլ աթափում, կնյան ճան։ Կարող է ինձ սարկած տեղն էր խմում, անմարդ ես ինչ տունը, մեր հատ հեղուկ տեսնեն քաշում են գլուխները։ Չնայած բան չի լինի, բան չի լինի, մեկ քիչ որդան կարմիր եմ խառնել հետը։ Բան չի թողել։ Հալը սրան նայի, դարերը թապարական քուչի շուտ։ Չի իմանում ուր է թա։ Բարև, արևատ։ Եվ, ես ընչի բարև ես չես արնում, հը, էրեսատեղ չունես, հա, որ էրես խոսես։ Դու չես համաչում, գետինը չես մտնում, այդ կան ստորությունից հետո դու եկել ես ինձ բարևում ես հլը։ Հլը ստոպ, Գարսևան։ Ես քո նկատմամբ ստորություն չեմ արել, այդ դու ես իմ նկատմամբ ստորություն արել, ես էլ պատասխան եմ տվել։ Ոչինչ, ուրախացի, ուրախացի, հիմա քո ուրախանալու հերթն է, բայց փայլակ, ես այնպիսի հակահարված եմ տալու, որ ամբողջ կյանքում զղջալու ես։ Յա, ես սպառնում ես, դու չգիտես, որ մեր քրեական օրես գրքով սպառնալու համար դատա հասնում, հիմա էլ ուզում ես հտած փդես մերթերում, հա, անես որ քու վիճակի հետ հարմարվի ու յոլա գնա։ Ոչ մի դեպքում, փայլակ, քո երազանքները չի իրականանա, այն պաշտոնի, որ դու այդքան ձգտում ես, չէ՞ չես վայելելու։ Թո, վայելելու եմ, կարելի ասել, հենց իմ էլ վայելում եմ, լենուբոր աշխատասենյակ, ջահել սիրուն քարտուղարուհի, ամբողջ համայնքի բյուջեն ձեռիս մեջ, այ դրանից ավելի ինչ ապենք, որ մարդը երջանի կլնի, հա՞։ Ժամանակին, որից լսեիր, այսօրը չէիր ընկնի,
բեմինստի բիսետկեն ու եղոնգներդ կարծի ախմախ մարդ։ Բարև աղջիկ ջան, համատիրության նախագահ Գարսևանը տեղում նա։ Չէ, Գարսևանը այլևս մեր համատիրության նախագահը չի։ Հիմա Փայլակն է համատիրության նախագահի ժամանակավոր պաշտոնակատարը։ Փայլակը։ Հա։ Այդ ո՞նց։ Հալա վայ մարդ, Փայլակին եմ ճանաչում։ Սպասի, սպասի, ո՞ւր եք գնում։ Մի հատ էս ցուցանակը նկարտացեք, ծանոթացեք, հետո նոր ներս մտեք, հետո չասեք, չեմ իմացա, չեմ տեսա։ Հա, աղջիկ ջան, այդ որ վլաստը փոխվել է, կանոններն էլ է փոխվել, հա։ Հա, փոխվել է։ Դե որ փոխվել է, հլա մի կարդամ, տեսնեմ, էս ի՞նչ է գրած այն։ Խնդրեմ։ Հա։ Բնակիչների կոնսուլտացիան 1000 դրամ։ Այս ի՞նչ նորություն, աղջիկ ջան։ Էդ ինչի՞ պիտի 1000 դրամ տա։ Ո՞նց ինչի համար, բնակիչների կոնսուլտացիայի համար։ Յա։ Չես հասկանում, ներս մտի փայլակը կբացատրի։ Հա, հրա մի թող բացատրի։ Եկեք։ Իե։ Ձեր փայլակ հաճախորդ ունեք։ Հա, եկեք նստեք, ո՞վ է։ Հալա Պողոս, հալա ես ուրիշ չեր երևում, ես գիտեմ մերել ես արդեն, Պողոս։ Այդ ինչի՞ ենթադրեց իր, որ մերել եմ փայլակը։ Այ մի նեղացի, Պողոս ջան, կատակ եմ անում։ Նանար, Պողոսը շատ լավ մարդ է։ Այդ որ իմ դեմ դիմում էին գրել, որ գործից հանեին ինձ, մենակ Պողոսը չէր ստորագրել։ Պողոս ջան, ինչի՞ չէր ստորագրել, ինձ շատ ես արգում դրա, ո՞ր Պողոս ջան։ Տոչը այն մարդ է։ Ուղղակի որ եկել այն այդ ստորագրությունները վերցնելու, ես տանը չեմ եղել, թե չէ կարող է ես էլ ստորագրեի։ Հա։ Հա։ Այդ դեմ ես, քեֆս բերում ա, մարդը մեծատառող էլի, որտեվ չի վախենում, ճակատից ինչ մտածում է ինել ասում ա։ Ինչի մար ես եկել Պողոս ջան։ Այո, մարդ խոսա լեզուդ կուլ տվես, ի՞նչ։ Եկել ես ուրեմն մի բան ունես ասելու, չէ՞ ասա Պողոս ջան, լսում եմ։ Փայլակ։ Հա։ Հիմա որ հետդ խոսամ 1000 դրամ եմ տալու։ Հա, բա ոչ։ Բայց չկարդացիր ընդ ցուցանակի վրա գրածա, կոնսուլտացիան 1000 դրամ։ Այդ ի՞նչ բան այ մարդ է։ Էդ ո՞վ է տեսել, որ համատիրություն գալու համար մարդ 1000 դրամ վճարի։ Էդ ո՞ թալան չի։ Դա ի՞նչ թալան այ Պողոս։ Դու որ գնում ես բժշկի կոնսուլտացիայի, փող չես տալի։ Էդ տալիս եմ, ի՞նչ դու բժիշկ ես։ Բայց ես էլ ես համատիրության բժիշկն եմ, մարդկանց պրոբլեմների ցավերի մասին եմ մտածում։ Դե որ բժիշկ ես, ասա մի տեսնեմ, ես ինչ հիվանդեմ։ Դու ինչ հիվանդես։ Հա։ Դու հոգեկան հիվանդես, որտեղ ախմախ մարդ ես, չես ժողովում, հետ ինչ ես խոսում, ինչից ես խոսում։ Դու հոգեկան հիվանդը դու ես, որ ես համատիրությունը քեզ համար սարքել ես փող գրփելու միջոց, սպեկուլանտի մերը, սպեկուլա։ Դարի ես մարդկանց համար գիշերցեր եք աշխատի։ Դարի սրանց դարդ ու ցավով ապրի այ մարդ, մարդ չեն, մարդ չեն։ Ձեր հելն եմ անի ձե ես։ Բա, նանար ջան։ Արբի, այ արբի։ Հա։ Կարտոշկեն առնելուց կնյազին չլսես, նա ապրանք առնել չգիտի, կգնա ամենա խլամ կարտոշկեն կարդի կբերի։ Այ մարդ, ես չեմ թողնի, որ ինքը առնի, ես կառնեմ, ես գիտեմ։ Արբի ջան, հատ հատ կջոկես, տես որ ցուրտը տարած փչացած չլինի։ Վայ, առած քո ասելու էլ այդպես պետք է անայ, էլի։ Գինը կքցես նոր կառնես, եղա՞։ Ո՞ն կցեմ։ Գինը, էլի գինը։ Հա, գինը։ Արա դե լավ էլի։ Էչա։ Այս մաշին ձեր արդեն դավադիտ եմ եղել, պտողնեմ շպրտել պրծնը։ Այդ օթոյի չի, գիտես, այդ քեզանից է։ Ուզում ես ասես, շաշիչը չի միանում, հա։ Չէ։ Խոտ չինն է։ Ձախորդ մարդ ես դու, ուզում ես ես այդ ոնց եք ասում, խոտ տամ ես մեքենան։ Այի խոտ։ Դե դուր բամ արինա։ Հելենա։ Ուշադիր նայ։ Դավիթ Կոպերֆիլդն է։ Տեսար։ Ուզում ես ես վարեմ մեքենան։ Չէ, չէ, ախպեր, շնորհակալ եմ, այ ես մի մաշնեն ունեմ, ես էլ ես ուզում քեզանով անես, տստի։ Շլակոտ եղա դու դու։ Thank you.
Կնյաջան կարտոշկա է, բայց քեզի բան ասեմ, կնյաջան, այս խոսակցանը չխառնվես, ես պետք է գին գցեմ։ Համար դի ինչ ուզում ես արա, շատ է պետք սա, մենակ նայի մամային ես պատասխան տալու, որ հանգարս բրակ ապրանք ասես։ Ես անորակ ապրանք չեմ առնում եղավ, արև աղբեր ջան։ Արև հասար, բարի աղբեր ջան։ Ես կարտոշկետ լավնա։ Հա, սա սուր քավորը կարտոլա։ Ուտես, ուտես չես կշտանու աղբեր ջան, շատ լավ կարտոլա։ Հա, որ չեն կշտանալու, ուրեմն տուֆտա կարտոշկա է։ Գա գիրում ես իշկա, դոնդի չվիրավորես։ Տուֆտակարին վարևան վալոդնալի, լութոնալի, բայց իմ կարտոլ տուֆտա չի կանալնի։ Հասցար։ Չէ, չհասկացա։ Այ աղբեր ջան, ասա դու չխոսա, թող մեր արը տուն անենք էլի։ Դե չեն ներվայնանում եմ։ Օբրյանքից քաների ինքը իրան բարձնում են։ Կնյաս, մի խանգարի, մի խառնվի, հա, այս խոսակցանը։ Բայց ջան, ես կանգնեմ, հա։ Ինչ անես։ Մի բանակ էր։ Այ լա։ Գա բան, բերան չտանես, մինչև փողը չտակ։ Այմար փողը կտանք, ոչ փախանք։ Փախակ, փախակ, ես այն շատ լավ եմ գիտում։ Կարողա փախնես, բայց իհարկե ծանի բանալի կոխես փողազը։ Ինչ պետք ատամ, ասա տամ։ Այ մարդ, ես ինչ իմ անա խոյ է, ռենգեն ապարատ չեմ, կշարեմ կասեմ ինչ պտի տակ։ Կշարի։ Ա։ Կշարի։ Հի, հետ կալեպն էր ես կշրում, ա։ Բայ իմար, բայնցի պանան առանց կալեպ են տվել։ Ինչ եղավ, դե ասա։ Ուղիղ 1000 դրամ։ Այդ 1000 դրամ ագրած, հա։ Ահա 1000 դրամ։ Արդ, օբես, մկատարեք ես, բանանը ուզում եք կլեպով կերեք, ուզում եք ում կլեպ կերեք, ուզում եք ձեզ զիբլի աշիկ։ Դե ասա, աղբեր ջան, ասա, ոքո ինչքան կարտոլ ես ուզում քեզ տամ, 1 տոննա, 2 տոննա, 3 տոննա… 6 6 տոննա։ Ինչ 6? Բայց մեր 2-3 տոննան տանում եմ, ինչ անեմ, ինձ մե բար կարտոֆիլա պետք։ Այ ինգեր ջան, տար հարևաններիդ վրա ավել, կդամ կծախես։ Ինձ մե բար կարտոշկայա պետք տալիս ես։ Դո, ոչնե չեմ խանի, վեկալ տար։ Ինչպես վեկալ տար։ Պետք է ստուգեմ, չէ՞, պետք է նայեմ, պետք է ստուգեմ։ Դե ինչ ես ստուգես, տակուսում պետք չափես։ Մեր սուգա կարտոլը, խա։ Չէ, պետք է շոշափեմ, տեսնեմ ո՞րն է լավ, ո՞րն է վատ։ Եկեք ականի կարմա շոշափ, եկեք ես իմ կարտոլն շոշափում։ Ես չգիտեմ, պետք է շոշափեմ, չէ՞։ Այ։ Ալո, խա, բազար դեմարը դուր եմ անի միշտը, առը դուր եմ անի, խա։ Դե հենեն ծարի, բայց իրար խետ տերերի մանի։ Արա, գժվել ես ինչ ես անում։ Այսի կարտոշկա է, այսի պճացած է, այսի կարտոշկա է, այսի չի գալիս մի վեր։ Ես շպայի կարտոշկա է, այսի կարտոշկա է, այսի կարտոշկա է, այսի դու կուտա։ Այսի կարտոշկա է, այսի կարտոշկա Հալի շպրդի էլ է։ Մկա ես էր խերան ենց անից եմ սաղկյակում չմորոնակ ընձի։ Հա վալոտ պուշկի, լապալոտ, սարան ավրակը կարոտ։ Հայնես, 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 Ինչի մալան ոնց որ բենզինը պրծել է։ Էս ինձ ձախորդ մարդ ես, այ լակոտ դու, զզվացրեցին էլի։ Չես մուննատ գանիս վրես է, չէի ուզում չլստեր, ոչ մեկ չխնդրես։ Եթե իմ անայ ծեց եմ ուտելու, քո մեկենան չէի նստի։ Հալը բախտը բերեց հասցրեցիք փախանք, թե չէ առևտրականները մեզ կսպանեին։ Հալը քո մտքով ինչ անցա, որ սկսեցի այդ կարտոշիկը շպրտել։ Կնյաժան, ցուրտը տարած փճացած փոքր կարտոշկայքը ես նետում եմ։ Հալը դուրը չէիր գալիս, չառնեիր։ Իմ աշխալքը, կնյաս, շատ արևում ես կապտացը։ Նեց ոչ ինչ էլի։ Հա։ Քեր բայց, մամային ինչ ենք ասելի, որ առանց կարտոշի գնանք։ Այմարդ հետո կարնենք կարտոշկենը, հետո ես ինքս կգնամ կարնեմ։ Հա։ Գնամ ես թրջոս դնեմ, որ չէ այդ տուսվի, որ այդ տուսվում ա պակում աշկը, չէ։ Ասի ուր ես հետում է։ Ինչ ա։ Մաշտ են բրտենք հասնենք հայա։ Բայ մեր աշկը սխավում ա, չէ։ Էլ մի դերասանություն արա, 50 մետր բանա, արի, արի։ Ես մենակ ոնց, ոնց եմ հարում, այդ նղա։ Ես կարող մենակ հրեմ էտ մեկենան։ Դա արի իրա հետ հրենք։ Արի, որ իրան էտ հրենք, բայց մեկենայի ռեկորդ պետք ա պահի։ Էտ էլ է շիշտ ասում։ Դա արի դու ռուլու պահի, ես հրենք։ Արի կնյաջա։ Հրի դա, հրի, հրի, կնյաջան, հրի, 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 հ
Ale ինչ ես հետ հավասար վազում, նստի տորբուս դու։ Ուզում էի օգուշի մեջ խեղդել ինձ հետ կատարված խայտարակությունը, բայց չի ստացվում։ Մերդ ո՞նց է։ Լավ, շատ լավ, շատ։ Բաշի պատկերացա պետք չի որ դու տունը չես, սաղ ուրի երկում, պարում, խոսում, մուրախանում, քեֆա։ Իսկապես։ Ինչ ես ապուշ-ապուշ բաներ խոսում արա։ Դու չէ այ պապ, լավ էլ պետք է։ Մամայի վիճակը հիմա այնց լարվածա որ այդ բառ չես կարում խոսաս, մեր տունը մի ահոր իրավիճակը չեմ հասկանում։ Պարզ է։ Դիտան ոնց է լիպարիտ, ինչպես է ընդանում նրա հղիությունը։ Այս սուս պապ, սուս Ռիտայի հղիությունը մեր գլխին պրոբլեմա դառը։ Հիմա էլ հազաբանա, մաման կասկացումա, որ այդ երեխու հերը ես եմ։ Ու այսօր էլ իմացա, որ այդ կասկացները փայլակն է տարածում։ Դարձյալ այդ փայլակը։ Դա։ Այդ անձնավորության ոտքը պետք է կտրել մեր տնից։ Էդ էլ նո բանջի, պապ ջան։ Այս վերջերս մաման փայլակին լավ էլ վստահում, հա։ Մնամատ այդ դեպքից հետո էլի, որ եկան քեզ բռնացնի։ Վերջացրե։ Կանացի կարճատեսությունը։ Բայց լավ տղա ջան, մոլոդ ասասների մեջ տրամաբանություն չես գտնում կապված ապագա երեխայի հետ։ Հիմա էլ դու այհեր։ Չէ, ես ուղղակի հավատում եմ քեզ, լիպարի ջան, բայց պատկերացրու որ Ռիտան երկու ամիս քեզ հետ չէր հանդիպում, ճիշտ է։ Հանդիպում էր ինքը Տիգրանի հետ, ուզում էր նրա հետ ամուսնանալ ու գնալ արտասահման։ Հա, պապ, ես ձեզ հասկանում եմ, բայց ես հաստատ համոզված եմ, որ այդ երեխայի հայրը ես եմ, որովհետև ես Ռիտային վստահում եմ։ Ես հետում եմ կոֆե դեմ, գլխուս ցավում եմ։ Ինչքան ուզում եք խոսած եմ։ Արժի կոֆե խմել, արժի։ Չես ուզում հետ գաստում։ Դեռ ոչ թե ջան։ Կմնամ այստեղ այնքան ժամանակ, մինչև ապացույցներ գտնեմ մորդ ապացուցելու համար, որ ես նանարի հետ չեմ եղել։ Պապ, բայց հլը մի հատ ճիշտ ասել, իսկականից չես դավաճանել, թե պրոստո կարող եմ մոռացել ես։ Վերջացրու այդ տղա, վերջացրու։ Ես այնքան էլ տարիքով մեծ չեմ, որ չհիշեմ, թե ում հետ եմ եղել եւ ինչի եմ եղել։ Սյոհամուտ։ Լայքի շկովեն սարքե, ելե լայքը։ Ապրեսա։ Արա, մերսի։ Որն է իմը, դարը։ Ես մեջտեղն, մեջտեղնի կոնը։ Գնյաս։ Չանա։ Այդ ինչ է մազերիտ վիճակը, այդ ինչ է բիզ-բիզ, հա։ Հա, էսի, էշ, պապ ջան, ինչ ես ծիծաղում, արա։ Կոֆե ես արկում, վարկեն միացած էր, գտալով խառեցի, տոքը խպեց, բայց դե բայդե մի դերեք, արդե սորական բան է իմ համար։ Այ աղբել, դու քայլող փորձանք ես։ Որը մեկը քեզ հարցնող էլի, բա դու ինչ ես, տոշնի քերիտ ես։ Վերջացեք, դա դեռ պակաս, որ հիմա էլ դուք իրար հետ վիճեք։ Հագիս խոսացեք իրար հետ։ Հագիս դստի խմի։ Տղա ջան, քրակվարություն ես մոտդ։ Չէ, պապ, ճիշտ ասած տունն եմ թողել։ Ես ունեմ, միլո։ Հա։ Սպիշկա է, բայց։ Ոչինչ։ Չէ։ Դի։ Երկու ատարելի, երկուսն էլ վառելի։ Արագաց ու այդ տղա։ Միլո, բայ։ Այն արա, արա։ Արպանջան։ Արա, արա, արա։ Կամ
Հորա։ Ես ի՞նչ արեցի դա այն լակոտ։ Ինչ անի, թողի պաշարը, նեիր։ Փուք, մարդաս օքի։ Վեկան, հետո կծխես, վեկան։ Ազատ աշխարհ Հայաստան, բազում դարեր, դարեր… Արեմ, ստիպ տակ։ Եվայ, բարև ամունիկ ճար, ազար բարի։ Ես բոված, ա։ Այ ինչ այդ տղա, առանց բովել ոս կծախեմ։ Եկ ու բաժակ տուր։ Աշկից վրա ամունիկ ճան, աշկից վրա։ Ես երկու հատնեիմ իմ կողմից, արդղաջալի։ Արես հազար դրամը, ստաչին պետ չի։ Հա, ամուլիկ ճավան շատ չնորական են, բալիկ ճան։ Աղատղեն ոց հարկ, տոշնի հերնա է, տոշնի հերը, աղատղայա։ Այ հողերս ձեր գլխուն, հա, տղեն որ սկան թողնում ասեմ իշկին, բա հերը ռեստորաններն ինչքան ա թողնում է, այդ ժողովրդի փողերը կերան, կրպեցին, կրպեցին։ Սովետական ազատ աշխարհ Հայաստան… Բարև, Ռեսիկ տատ։ Յա, բարև, Հայլակ։ Ես ամը չլի արձնել, ինչով ես զբաղված։ Քեջ ամոտ էլ չի, չես տեսնում ինչով եմ զբաղված, Սեմիշկա եմ ծախում։ Դու Սեմուշկեն տենեմ եմ, որ Սեմուշկա ես ծախում։ Բայց դու թույլ տվություն ունես, որ զբաղվում ես Արևածաղկի ապօրինի շրջանառությամբ, հա։ Ի՞նչ։ Հայլակ Բայանդուրիչը պարզապես ուզում է ասել, որ դու, Ռեսիկ տատի, առանց համապատասխան թույլատրության առևտրական գործունեություն ես ծավալում, չէ։ Ես շատ էլ լավ եմ անում, աչքներ դեր հանում եմ, դու կավ ես։ Ոստե, ոստե, ես ով եմ, դո ես ես համատիրության նախագահի պաշտոնակատարն եմ, ես պիտի միուտ համատիրության նախագահն եմ, ու չեմ թող իմ տարածքում սենց ապօրինի գործունեության զբաղվեք, հասկացա՞ր։ Այդ տղա ով ապօրինի գործունեությամբ զբաղվում, իմ բոված Սեմիշկեն ծախում եմ, որ ձեր հետ անդերությունս մարդերը տամ։ Լսի այդ պառը, չես հասկանում ինչ եմ ասում։ Դու օրենք ես խախտում, օրենք, հասկացա՞ր։ Ես ոչ մի օրենք չեմ խախտում, Փայլակ։ Լսի դու սպահ ունես։ Ի՞նչ։ Սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություն ունեք։ Չէ, չունեմ։ Իսկ անհատ ձեռներեցի թուղթ ունես։ Չէ, հետ էլ չունեմ։ Բա որ չունես, քեզով է թույլ տվել նստես իմ տարածքի մեջ Սեմուշկա ծախես, հա։ Բա մեր թունչեն ով պետի լսնի, ով պետի հարգերը վճարի, հա։ Հերիկ եղավ խուսափեք հարգեր բուծելուց, հասկացի։ Ես ոչ մի ապօրինի բանով էլ չեմ զբաղվում։ Աչքը տնկել ես այ այլանդակի մի ծախած երկու բաժակ Սեմիշկի վրա։ Լսի, կամո, ես տարակած պարավին զանգտուն միլիցիայություն թողան տարածքը ազատեն, իրան էլ տանեն, որպես սանիտարը հիգենիկ պայմանները խախտող կնոջ։ Աչքիս վրա Շեմ ջան։ Յա։ Հայլակ։ Ինչ ա։ Լվո տարի։ Ասա լսում ենք։ Այստեղ պպսի հելը։ Ասա լսում ենք։ Ասա։ Հայլակ ջան։ Չի կարելի, որ միլիցիայություն չտանես ու թողնեք, որ ես ձեզ իմ առևտրով զբաղվեմ, հա։ Կարելի ա։ Այդ դեպքում թաղապետարանից թուղթ պիտի բերես, հետո ստեմ հատ բուտկա սարքես, որ գնաս պաշարնիկից թուղթ բերես, սանեպիտկայանից թուղթ բերես, որ քեզ թույլ տան նստես առևտուրան ես։ Հայլակ, իսկ առանց դրան չի լինի։ Դե, Ռեսիկ տատ, առանց դրան էլ կլինի։ Այդ ոնց։ Ես քեզ մի հատ հարց տամ։ Հա։ Անկեղծ ասա մերա, գելի, օրական դու առևտրին ինչքան փող ամենում, ճիշտ ասա մերա։ Ճիշտ եմ, որ ասեմ, ամենաշատը 1000 դրամ։ Ազար լավ, լավ էլ եկամուտ ունես։ Յա։ Որ դենց ա, ամեն օրվա վերջում կբերես այդ 1500-ը կտասից, 500-ը կմնակես։ Ոյ ես էլ աշ փակեմ, դու հանգիստ առևտուր անես։ Հա։ Բանից դուրս է գալիս, Փայլակ, որ ես ամբողջ օրվա աշխատածից քալալ կեսը չես պիտի տամ, հա։ Բա պիտի տաս, որ ես կրիչ կայնեմ, արխային դու առևտուր անես։ Հայլակ, Սեմիշ կակը չրտես։ Թո բաշկը չեմ անելը դու տենան կլը, տակիս տուրել։ Հաբրես։ Արդկեր, Հայլակ։ Աննորմալ պարավում խելագարտես, ինչ ես անում, աննորմալ։ Աննորմալը դու ես, այ այլանդակի մեկը, ոյ գել ես որը ծերեքով ռեկետ ես անում ընձի, դիշովկա։ Կամոճան ես տրակած պարավին ստեի ստարդը, կեզ ես համասուտ կանև արդեն։ Ուսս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 
չես անում։ Չի կարել չէ իշխանության ներկայացուցիչի վրա ձերքես բարձրացնում։ Փու! Դու քեզ շատ լավ եմ արել։ Դա դիշով կեք, դու քեզ իշխանության ներկայացուցիչները թուն ձեզ այդ կրիստներ սրանից հետո մեկ էլ հանկարծ փորձ անեք գործից խփեք, է կտամ աշկերներդ կհանեմ այդ տղա հասկացալ դեմի ռետերդ քաշեցնես գրասեք աշկից Երևանի դոլաս այդ օվ այդ քուկալիշը որտես դուխով խոսում ես հա ասեմ ասեմ ասա հնա կանչդ մոտ վեր ասա վեր վեր ասա հալալ քերուս տղանա իմա դար թայլակ բայց ինչ անսիրտ կանեք ես այ հրիպսիկտա տոնչի շու չեր ասում ամար Դա շուտ ասել էլի։ Կամո ջան, ռիպսիկ տատին գնայես ոչ մեկ նեղություն չտատո, հանգիստ նստիր առևտուր անի։ Դե ռիպսիկ տատ գնացին, քեզ հաջող առևտուր եմ ցանկանում։ Ամրես, թայլա, քեզ էլ հաջող։ Հա գնաց, հաջողություն։ Հաջող, հաջող, հաջող։ Ընդե որտեղ ձերը կասեք, ընդեղ էլ իմա ասեք, հա։ Իմացեք ով է ռիպսիկը։ Սովետական ազատ աշխարհ Հայաստան։ Բարև նանաս, ինձ հարցնող չի եղել։ Բարև։ Ասում ինձ հարցնող չի եղել նանաս։ Եղել է, 7-րդ շենքից մի հատ ուտող խմող ձեզկա երեկ է։ Ողոքում էր, որ իրենց տանիքից նորից կաթումը։ Ու ասաց, որ եթե քեզ բռնել է, ամենամեծ կտորը տակարի դա թողնելու։ Ո՞վ էր այդ իզվրաս չենեց, հա, հանուն ազգանուն չթողեց։ Չէ, չթողեց, բայց շատ ջղայնացած էր Երևում։ Ինձ թվում է ինքը իր ասածը կանի։ Ինչ, տոլը փորձի, լեմա դու բախտը փորձի։ Դու վրաս կզանգեմ մելից այս ուղղան կալանա որը տեղում կտանեն։ Ոյ, լսի մի բան ասեմ, ձեզ փայլակ։ Ասա։ Առանց շեֆի տխուրը։ Լսի, շեֆը Գասեվանի նկատի ունես։ Հա, բահուկես չէ։ Դե, նանա ջան, Այդ ես քո համար ինչ պատած շեֆ եմ որ, հա? Լավ էլի ձեզ փալա, քեզնից ինչ շեֆ։ Շեֆը առաջ հերթի պետքա սոլիդ մարդ լինի ու իր աշխատողներին չկցի։ Նանա ջան, եթե դու այն 150 դոլարի նկատի ունես, ապա ինչ ես խոճապի մարդ տվել, ասի կլնի կտանգ, չես խառնվել իրը։ Չեմ խառնվել ձեզ փալա, ուղղակի դու իմ փողի պատմությունը ռուսի զավթրան ես արել։ Այսօր վաղը, այսօր վաղը։ Բայ բալա ջան, 1000 անգամ քեզ բացատրեցի, չկհնի, կլնի կբերեն կտանգելի նանար ջան, բայ։ Օֆ, չգիտեմ ձեզ փալակ։ Այդ առաջի հայացքիցա, որ ես ասած թեթև ստոլիկ եմ երևում։ Բայց ինձ այդ շատ դժվար է ձեզ փալակ, եթե որոշել ես ինձ կցես, հետո չփոշմանես։ Լսի, նանար, դու ինձ մի վախեցրու, է, ես քո համար Գարսևանը չեմ, հասկացա՞ր։ Դու երիկե բոլերաբելի այ մարդ, ինչ կամ կարակ դուք մեր կյանքով ուտեք այ մարդ, ինչ կամ պտի գնանք կամ ձեր ձեռները խնդրենք, աղաչենք, ծնկները բնգնենք, որ մեր գործը անեք, հա։ Դու ինչ ասում ես, բացի ես, բացի այ մարդ, երբ է տալես անտեր ջրի տրուբեքը սարկեք, հա։ Երկու շաբաթա մենք ուղի արդեն ջուր չունենք, իսկ դու ստե փողանա գործ անես, քարտուղարուի քարտուղարուի ես խաղացնում։ Դու ինչ ես ո՞մ այ պիցատո, հերի դրապ կարակ դու մնա, ես արդեն ներվում ես կերակ այ մարդ ծել դրու մեկ օմ ձեր քարի շոն ձեր ավել ինչո բրանկեջի տեղից քան չեմ շմրտը դուս կես յա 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 բահո ես ինչ անեմ յա յա դու ես դինա մոնը որտեղից եկա այ մարդ յա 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 Մեր ռաբիզա։ Դանը ռեկաս նայ, դանը։ Հələս դու գիտես սաղա։ Ո՞նց էս փալա, փոթոր չի շնչում։ Ո՞նց է։ Հələ մեր նայ, դանա ջան։ Ահա, մի քիչ շնչեցա։ Հա, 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 սրան ուշքի բեր թե չկմնա վրես այն անար ջան։ Ո՞նց ուշքի բերեմ, բժիշկ հոչան ձեզ փալա, ի՞նչ անե։ Այ բալա ջան, չլիս բանից վեցրու վրա։ Թո ուշքի գավայ։ Եթե ինչ ես անում, այ աղջիկ, կոֆեն չես դստում երեսին։ Հա, ի՞նչ անեմ, ջուր չունենք, ձեր փելակ, բայց ելի ուշքի չի գալի հենա։ Դու մի հատ չորպի կարող ես խելքի գա։ Ինչ անեմ։ Դու սիլատուր, թաթալոշ դու։ Չի մեռնի ձեր փելակ։ Այ ես իմ շատ գիտեմ ինչ կնի։ Ուրա չի զարտ։ Այ դիցը զարտնի իր ուժը կնես։ Я. Я.
ինչի ես ընձի աչքով անում այդ քեֆտար, հա՞։ Տղաջան։ Հա։ Տղաջան, մեր սենակից դուրս արի։ Դենամ ես սիրուն աղջկան ինչ եմ անում, հազիվ կբերա։ Որ սա նայի դո իզրաշ չես, հա՞, թողա ձեր ձեր հեկասանա։ Հեկասանա դու, հեկատորա դու քաշի չտը։ Նանա հեկասանա։ Նանա քերքի արի նանա։ Ռադեն քաշի այդ քեֆտար թե չէ։ Գիտես թե ինչ կանեն դու, գնաս դեպի։ Ռադեն քաշի սպեյ իզրաշ չես։ Հոգնեն քեֆտար։ Նաքի մեկը նաքի։ Դու էլ նա ցեր պակաս։